Երբ հեռուստաալիքի գլխավոր ռեժիսորը բացեց իր սեղանի վերին դարակը, այնտեղ գտավ փոքրիկ նոթատետր, մոխրագույն կոշտ կազմով, որի էջերում գրված էին անուններ։ Սովորական անուններ, հայտնի երգիչներ, դերասաններ, հաղորդավարներ, բայց այդ ցուցակում մի անուն առանձնանում էր։ Կարմիր մարկերով շրջանակված, երկու անգամ ընդգծված. Էլվինա Մակարյան։ Այդ նոթատետրը չէր պահվում արխիվում, չէր հիշատակվում խորհրդակցություններում, չէր քննարկվում աշխատակիցների հետ։ Այն պարզապես գոյություն ուներ, որպես անտեսանելի հրաման, որը փոխանցվում էր բանավոր, հեռախոսազանգերի ժամանակ, երբ մյուս ծայրում լռում էին մի քանի վայրկյան, ապա ասում. «Դուք հասկանում եք, այնպես չէ»։ Ո՞վ էր տվել այդ հրամանը։ Ինչու էր մի ամբողջ ազգի սիրելի երգչուհին դարձել անտեսանելի մարդ իր սեփական հայրենիքում։ Ինչու էին պրոդյուսերները սարսափով նայում նրա անվանը, կարծես դա լիներ անեծք։ Եվ ամենակարևորը, ինչպես է հնարավոր, որ մարդ, ով երեք լցնում էր համերգասրահները, այսօր չի կարող հայտնվել նույնիսկ 5 րոպե տևողությամբ հեռուստահաղորդման մեջ։ 1995 թվականի աշնանը, երբ Երևանի փողոցներում դեռ հնչում էին անկախության առաջին տարիների հույսերը, երբ մարդիկ հավատում էին, որ ամեն ինչ փոխվելու է, երբ հին համակարգը կործանվել էր, իսկ նորը դեռ չէր ձևավորվել, Էլվինան ստացավ հրավեր մասնակցելու հանրային հեռուստաընկերության նոր տարվա հատուկ ծրագրին։ Նա ուրախացավ։ Վերջապես, մտածեց նա, վերջապես կարող է վերադառնալ այնտեղ, որտեղ իր տեղն է, բեմի վրա, լույսերի ներքո, իր ժողովրդի սիրտներում։ Նա սկսեց պատրաստվել, ընտրեց երգը, փորձեց զգեստը, երկնագույն թավշյա, որը փայլում էր ամեն շարժման ժամանակ։ Բայց 3 օր առաջ նկարահանումների նրան զանգահարեց պրոդյուսերի օգնականը։ Ձանը ձայնը դողում էր, երբ նա ասաց. «Էլվինա ջան, ներողություն, բայց մենք ստիպված ենք փոխել ծրագիրը։ Դուք չեք կարող մասնակցել»։ Պատճառ չտվեցին, բացատրություն չառաջարկեցին, պարզապես փակեցին հեռախոսը։ Եվ դա եղավ միայն սկիզբը։ Հաջորդ ամիսներին Էլվինան սկսեց նկատել տարօրինակ օրինաչափություն։ Ամեն անգամ, երբ նրան հրավիրում էին հեռուստահաղորդման, վերջին պահին ծրագիրը չեղարկվում էր։ Երբ նա ինքը զանգահարում էր հեռուստաալիքներ առաջարկելով համագործակցություն, նրանք քաղաքավարի ձևով մերժում էին. «Մենք ձեզ կզանգահարենք», բայց երբեք չէին զանգահարում։ Երբ նրա անունը հնչում էր որևէ խորհրդակցության ժամանակ, սենյակում ընկնում էր անհարմար լռություն, մարդիկ փոխանակում էին նայվածքներ, ապա արագ անցնում էին հաջորդ թեմային։ Կարծես անտեսանելի ձեռք էր ջնջել նրա գոյությունը հայկական հեռուստատեսության քարտեզից։ Կարծես ինչ-որ մեկը, ինչ-որ տեղից, որտեղ կայացվում էին իրական որոշումները, տվել էր հրաման. Էլվինա Մակարյանը պետք է անհետանա։ Ոչ թե ֆիզիկապես, ոչ թե բուն իմաստով, այլ ավելի վատ։ Նա պետք է դառնար ուրվական, մոռացված, անտեսանելի։ Եվ ամենավախենալին այն էր, որ ոչ ոք չէր խոսում դրա մասին բարձրաձայն։ Բայց ինչու։ Ինչ էր արել այս կինը, որ ամբողջ կարիերան կառուցել էր իր ձայնի և տաղանդի վրա, որ երգել էր ամենամեծ բեմերում, որի երգերը հնչում էին ամեն տանը։ Ինչ էր այնքան վտանգավոր նրա մեջ, որ պետք էր նրան ջնջել հանրային տարածքից։ Պատասխանը, ինչպես հետագայում պարզվեց, թաքնված էր ոչ թե նրա արածներում, այլ նրա չարածներում։ Նա մերժել էր։ Մերժել էր մասնակցել խաղին, որը խաղում էին բոլորը։ Մերժել էր լռել, երբ պետք էր լռել։ Մերժել էր ենթարկվել, երբ պետք էր ենթարկվել։ Եվ ամենակարևորը, նա մերժել էր մի մարդու, ով սովոր էր, որ նրան երբեք չեն մերժում։ 1994 թվականի ամռանը, դեռևս մինչև սև ցուցակը, մինչև լռությունը, մինչև անհետացումը, Էլվինան ստացավ հրավեր մասնակցելու մի փակ միջոցառման, որը կազմակերպում էր Մշակույթի նախարարության շենքի սերորդ հարկում։ Այնտեղ էին բոլոր կարևոր մարդիկ, պաշտոնյաներ, պրոդյուսերներ, հեռուստաալիքների տնօրեններ, մի քանի ընտրյալ արտիստներ։ Միջոցառումը պաշտոնապես նվիրված էր մշակութային նոր ծրագրերի քննարկմանը, բայց իրականում այնտեղ քննարկվում էին բոլորովին այլ բաներ։ Ով որ հեռուստահաղորդումը կվարի, ով որքան գումար կստանա, ով ում հետ կբաժանի շահույթը։ Էլվինան նստած էր անկյունում, խմում էր սուրճ և լսում զրույցները, որոնք շրջապատում էին նրան։ Եվ հենց այդ պահին մոտեցավ նրան մի մարդ, միջին հասակի, մոխրագույն կոստյումով, որի դեմքը Էլվինան տեսել էր բազմիցս պաշտոնական միջոցառումներում, բայց երբեք չէր խոսել նրա հետ։ Նա ներկայացավ որպես Մշակույթի նախարարության բարձրաստիճան պաշտոնյա, թեև իր պաշտոնը ճշգրիտ չնշեց։ Նա սկսեց խոսել քաղաքավարի, նույնիսկ հարգալից տոնով, գովաբանեց Էլվինայի ձայնը, նրա տաղանդը, նրա ներդրումը հայկական երաժշտության մեջ։ Ապա նա առաջարկեց համագործակցություն։ Այդ համագործակցությունը ներառում էր պարզ սխեման։
Էլվինան կստանալ երաշխավորված հեռուստահաղորդումներ, համերգներ, նկարահանումներ, բայց դրա դիմաց նա պետք է վճարեր որոշակի տոկոս իր եկամուտներից մի հովանավորչական հիմնադրամի, որը, ինչպես Պաշտոնյան բացատրեց, օգնում է երիտասարդ տաղանդներին։ Իրականում, ինչպես Էլվինան անմիջապես հասկացավ, դա էր սովորական կոռուպցիոն սխեման, որտեղ արտիստները պետք է վճարեին իրենց սեփական աշխատանքի համար, իրենց սեփական հաջողության համար։ Պաշտոնյան ժպտաց, երբ ավարտեց իր առաջարկը, կարծես սպասելով, որ Էլվինան անմիջապես կհամաձայնի, ինչպես համաձայնել էին բոլոր մյուսները։ Բայց Էլվինան նայեց նրա աչքերին եւ ասաց. «Ոչ»։ Պարզ, կարճ, անվերապահ։ Պաշտոնյայի ժպիտը սառեց նրա դեմքին։ Նա փորձեց համոզել, բացատրել, որ այսպես են աշխատում բոլորը, որ դա նորմալ է, որ եթե դուք չեք մասնակցում, դուք կմնաք դրսում։ Բայց Էլվինան կրկնեց. «Ոչ»։ Եվ այդ պահից սկսվեց նրա անհետացումը։ Առաջին ամիսները Էլվինան չհավատաց, որ դա լուրջ է։ Նա մտածեց, որ սա ժամանակավոր բան է, որ ամեն ինչ կվերադառնա նորմալ ընթացքի։ Նա շարունակեց զանգահարել, առաջարկել, հույս ունենալ, բայց ամեն անգամ պատասխանը նույնն էր՝ քաղաքավարի մերժում, անորոշ խոստումներ, որոնք երբեք չիրականացան։ Նրա մենեջերը, որը տարիներ շարունակ կազմակերպել էր նրա համերգները, մի օր եկավ եւ ասաց. «Էլվինա, ես չեմ կարող շարունակել։ Ինձ ասել են, որ եթե ես քեզ հետ աշխատեմ, ես կորցնեմ իմ բոլոր մյուս հաճախորդներին»։ Նրա երկարամյա ընկերուհին, որը նույնպես երգչուհի էր, մի օր հանդիպեց նրան փողոցում եւ շտապ անցավ մյուս կողմը, կարծես չէր տեսել։ Հետո Էլվինան իմացավ, որ այդ ընկերուհուն զգուշացրել էին. «Մի շփվիր Մակարյանի հետ, եթե ուզում ես աշխատել»։ Մեկուսացումը սերում էր ամեն օր, ամեն շաբաթ, ամեն ամիս։ Կարծես անտեսանելի պատ էր կառուցվում նրա շուրջը, պատ, որը բաժանում էր նրան մնացածած աշխարհից։ Բայց ամենավատը չէր մեկուսացումը, ամենավատը լռությունն էր։ Ոչ ոք չխոսում էր դրա մասին բարձրաձայն, ոչ ոք չբացատրում էր, թե ինչու է դա տեղի ունենում։ Ոչ ոք չզգուշացնում էր Էլվինային, թե ինչ է սպասվում նրան։ Պարզապես մի օր նա արթնացավ եւ հայտնաբերեց, որ դարձել է անտեսանելի։ Նա փորձեց հասնել այն պաշտոնյային, ով առաջարկել էր համագործակցությունը, բայց նրան ասացին, որ այդ մարդը գործուղման մեջ է, ապա որ նա հիվանդ է, ապա որ նա այլևս չի աշխատում այդ պաշտոնում։ Կարծես նա երբեք չէր գոյություն ունեցել։ Էլվինան փորձեց դիմել ավելի բարձր, գրել դիմում մշակույթի նախարարին, բայց նրա նամակը մնաց անպատասխան։ Նա փորձեց խոսել լրագրողների հետ, բայց ոչ մի թերթ չուզեց հրապարակել նրա պատմությունը։ Խմբագիրները ասում էին. «Մենք չենք կարող, դա քաղաքական թեմա է», թեև դա ընդհանրապես քաղաքական թեմա չէր։ Դա էր պարզապես իշխանության չարաշահում, կոռուպցիա, վրեժխնդրություն։ Բայց ով էր համարձակվելու խոսել դրա մասին, երբ բոլորը վախենում էին դառնալ հաջորդ զոհը։ 1996 թվականին Էլվինայի անունը արդեն ամբողջովին անհետացել էր հեռուստատեսությունից։ Նրա երգերը չէին հնչում ռադիոյում, նրա լուսանկարները չէին հրապարակվում ամսագրերում։ Կարծես նա երբեք չէր եղել։ Բայց նա դեռ ապրում էր, դեռ շնչում էր, դեռ երգում էր, իր տանը, միայնակ, առանց լսարանի, առանց ծափահարությունների, առանց լույսերի։ Նրա ձայնը, որը մի ժամանակ լցնում էր համերգասրահները, այժմ կորչում էր նրա բնակարանի պատերի միջև։ Նրա տաղանդը, որը մի ժամանակ ոգևորում էր հազարավոր մարդկանց, այժմ մարում էր լռության մեջ։ Եվ ամենատխուրը, նա չգիտեր, թե ինչու։ Նա չգիտեր, թե ով էր տվել այդ հրամանը, ինչու էին նրան ընտրել որպես զոհ, ինչ էր այդ անտեսանելի ուժը, որը ջնջել էր նրան հանրային կյանքից։ Նա միայն գիտեր, որ ինչ-որ տեղում, ինչ-որ գրասենյակում, ինչ-որ մարդ որոշել էր, որ Էլվինա Մակարյանը չպետք է գոյություն ունենա։ Եվ այդ որոշումը կատարվել էր առանց դատարանի, առանց մեղադրանքի, առանց պաշտպանության իրավունքի։ Պարզապես մի հրաման, մի անուն սև ցուցակում, մի կյանք, որը ջնջվեց մի գծով։ Բայց ով էր այդ մարդը։ Որ պաշտոնյան ուներ այնքան իշխանություն, որ կարողանար մի ամբողջ կարիերա ոչնչացնել մի բառով։ Եվ ինչու էր նա դա արել։ Արդյոք դա իսկապես վրեժ էր մերժման համար, թե ավելի խորը պատճառներ կային։ Գուցե Էլվինան տեսել էր ինչ-որ բան, որ չպետք է տեսներ։ Գուցե նա իմանում էր ինչ-որ բան, որ չպետք է իմանար։ Գուցե նրա լռությունը չէր բավարար եւ պետք էր նրան ամբողջովին հեռացնել հանրային տարածքից, որպեսզի նա երբեք չկարողանա խոսել։ Այս հարցերը տանջում էին Էլվինային ամեն գիշեր, երբ նա պառկում էր մահճակալին եւ փորձում էր հասկանալ, թե ինչ էր տեղի ունեցել նրա կյանքում։ Նա վերհիշում էր այդ հանդիպումը, այդ զրույցը, այդ առաջարկը։ Նա վերհիշում էր պաշտոնյայի դեմքը, նրա ձայնը, նրա սառը ժպիտը, երբ Էլվինան ասաց ոչ։
Եւ նա հասկանում էր, որ այդ պահին նրա ճակատագիրը արդեն կնքված էր։ Տարիները անցնում էին, բայց սև ցուցակը չէր վերանում։ 1997, 1998, 98, 1999, 2000-րդ, 2001-ին։ Ամեն տարի Էլվինան հույս ուներ, որ ինչ-որ բան կփոխվի, որ ինչ-որ մեկը կմոռանա, որ համակարգը կփոխվի, բայց ոչինչ չփոխվեց։ Նոր պաշտոնյաներ եկան, հին պաշտոնյաներ գնացին, բայց սև ցուցակը մնաց։ Կարծես այն ապրում էր իր սեփական կյանքով, անկախ մարդկանցից, ովքեր ստեղծել էին այն։ Կարծես այն դարձել էր մաս համակարգից, մաս կանոններից, որոնք բոլորը հետևում էին, չնայած ոչ ոք չգիտեր, թե ով էր գրել այդ կանոնները։ Եվ Էլվինան շարունակում էր ապրել իր անտեսանելի կյանքով, երգել իր անլսելի երգերը, սպասել իր չգալիք փրկությանը։ Բայց մի օր, 2007 թվականին, ինչ-որ բան փոխվեց։ Էլվինային հանկարծ հրավիրեցին մի փոքր մասնավոր հեռուստաալիք, որը նոր էր բացվել եւ դեռ չէր ենթարկվում հին կանոններին։ Նա երգեց, եւ այդ երգը տեսան հազարավոր մարդիկ։ Ապա նրան հրավիրեցին մեկ այլ ալիք, ապա երրորդը։ Կարծես սև ցուցակը հանկարծ կորցրել էր իր ուժը։ Կարծես անտեսանելի ձեռքը, որը պահում էր նրան մեկուսացման մեջ, հանկարծ թուլացել էր։ Բայց ինչու՞։ Ինչ էր փոխվել։ Ո՞վ էր թույլ տվել Էլվինային վերադառնալ։ Եվ ամենակարևորը, արդյոք այն մարդը, ով ստեղծել էր սև ցուցակը, դեռ ապրում էր, թե նա արդեն հեռացել էր, եւ նրա հետ միասին անհետացել էր նաեւ նրա վրեժխնդրությունը։ Պատասխանները այս հարցերին թաքնված են խորը հին արխիվներում, մոռացված զրույցներում, վախեցած վկաների հիշողություններում։ Բայց մի բան հստակ է. Էլվինա Մակարյանի պատմությունը պատմություն է ոչ միայն մի կնոջ մասին, ով մերժեց խաղալ կեղտոտ խաղը, այլ նաև համակարգի մասին, որը պատժում է նրանց, ովքեր համարձակվում են ասել ոչ։ Դա պատմություն է իշխանության մասին, որը թաքնվում է ստվերներում, որը չունի դեմք, բայց ունի անսահման ուժ։ Դա պատմություն է լռության մասին, որը ավելի ուժեղ է, քան ցանկացած գոչյուն։ Եվ դա պատմություն է մի կնոջ մասին, ով տարիներ շարունակ պայքարեց այդ լռության դեմ, նույնիսկ երբ ամբողջ աշխարհը շրջվել էր նրա դեմ։ Բայց դեռ մնում է հարցը. ով էր այդ պաշտոնյան, ով տվեց հրամանը։ Ինչպես էր նրա անունը։ Ուր է նա այժմ։ Եվ արդյոք նա երբևէ պատասխան կտա իր արածների համար։ Թե նա կմնա անտեսանելի, ինչպես Էլվինան մնաց անտեսանելի 12 տարի։ Դա է այն հարցը, որին պատասխանը կփնտրենք այս պատմության մեջ։ Դա է այն գաղտնիքը, որը թաքնված է 20 տարի։ Եվ դա է այն ճշմարտությունը, որը վախենում են բոլորը, ովքեր գիտեն դրա մասին։ 2002 թվականի ձմեռը, երբ Երևանի փողոցներում ձյունը ծածկել էր ամեն ինչ, հին վիրավորանքները, նոր հույսերը, անցյալի մեղքերը, մշակույթի նախարարության 3-րդ հարկի միջանցքում տեղի ունեցավ մի հանդիպում, որի մասին պաշտոնապես ոչ մի գրառում չկա։ 3 մարդ, բոլորը կոստյումներով, բոլորը լուրջ դեմքերով, բոլորը ծխելով թանկարժեք սիգարետներ։ Նրանցից մեկը բռնած էր թղթի մի թերթիկ, որի վրա գրված էին 17 անուն։ 17 արտիստ, ովքեր խնդիրներ էին ստեղծում։ 17 մարդ, ովքեր չէին ուզում խաղալ ըստ կանոնների։ Եվ այդ ցուցակի գլխում, առաջին տողում, մեծատառերով գրված էր Էլվինա Մակարյան։ Մի քննարկում տեղի ունեցավ, որը տևեց ընդամենը 15 րոպե։ Ոչ մի բարձրաձայն վեճ, ոչ մի հուզիհուզական պոռթկում։ Պարզապես հանգիստ գործնական զրույց այն մասին, թե ինչպես կարգավորել իրավիճակը։ Մեկը ասաց. նա չի հասկանում, որ մենք լուրջ ենք։ Մյուսը պատասխանեց. ուրեմն պետք է ցույց տանք։ Երրորդը միայն գլուխ թափեց եւ ասաց. թող լինի ավելի խիստ, թող բոլորը տեսնեն, թե ինչ է սպասվում նրանց, ովքեր մերժում են համագործակցել։ Եվ այդպես մի քանի րոպեում առանց դատարանի, առանց ապացույցների, առանց պաշտպանության իրավունքի, Էլվինա Մակարյանի ճակատագիրը կնքվեց հաջորդ 5 տարիների համար։ Բայց ով էին այդ 3 մարդիկ, ովքեր որոշում էին, թե ով կարող է երգել եւ ով ոչ։ Ինչպիսի իշխանություն ուներ նրանցից յուրաքանչյուրը, որ կարողանար մի ամբողջ կարիերա ոչնչացնել մի ստորագրությամբ։ Եվ ամենակարևորը, ինչու էր Էլվինան դարձել նրանց թիրախը, երբ կային տասնյակ այլ արտիստներ, ովքեր նույնպես մերժել էին համագործակցել։ Պատասխանը, ինչպես հետագայում պարզվեց աղբյուրներից, որոնք համաձայնեցին խոսել միայն անանուն պայմանով, կապված էր ոչ թե միայն Էլվինայի մերժման հետ, այլ նրա անձնավորության հետ։ Նա չէր պարզապես ասում ոչ եւ լռում։ Նա խոսում էր։ Նա պատմում էր իր ընկերներին, իր գործընկերներին, իր հարազատներին այն մասին, թե ինչ էր տեղի ունենում հեռուստատեսության կուլիսների ետևում։
Նա չէր վախենում անվանել բաները իրենց իսկական անուններով՝ կոռուպցիա, շորթում, շահագործում։ Եվ դա էր այն, ինչը վախեցնում էր նրանց ամենաշատը։ Ոչ թե նրա մերժումը, այլ նրա ճշմարտախոսությունը։ Որովհետև եթե Էլվինան սկսեր բարձրաձայն խոսել, եթե նա գնար լրագրողների մոտ, եթե նա հրապարակեր անունները, ամբողջ սխեման կքանդվեր։ Եվ դրա համար նրան պետք էր ոչ միայն լրացնել, այլ նաև ցույց տալ որպես օրինակ բոլոր մյուսներին։ Նրան պետք էր վերածել զգուշացման, սարսափի պատմության, որը կպատմեին շշուկով. «Տեսել ես, թե ինչ եղավ Մակարյանի հետ, դու էլ ուզում ես նույնը»։ Եվ այդ ռազմավարությունը աշխատեց։ Տարիներ շարունակ արտիստները, երբ լսում էին Էլվինայի անունը, սարսափով նայում էին իրար եւ լռում։ Նրա պատմությունը դարձել էր առասպել, զգուշացում, դաս բոլորի համար, ովքեր մտածում էին ապստամբել համակարգի դեմ։ Բայց Էլվինան չգիտեր այս ամենը։ Նա չգիտեր, որ իր անունը քննարկվում էր այդ փակ հանդիպումներում, որ իր ճակատագիրը որոշվում էր այդ ծխախոտով լի սենյակներում։ Նա միայն տեսնում էր արդյունքները, հեռախոսազանգերը, որոնք դադարեցին, հրավերները, որոնք չեկան, դռները, որոնք փակվեցին նրա դեմքին։ Նա ապրում էր մի տարօրինակ իրականության մեջ, որտեղ նա գոյություն ուներ, բայց միևնույն ժամանակ չէր գոյություն ունենում։ Նա քայլում էր փողոցներով եւ մարդիկ ճանաչում էին նրան, դադարում, ժպտում, ասում. «Էլվինա ջան, ինչու չենք տեսնում ձեզ հեռուստատեսությունում»։ Եվ նա չգիտեր, թե ինչ պատասխանել։ Ինչպես բացատրել, որ նա չի գիտի պատճառը, որ ոչ ոք չի ասում նրան ճշմարտությունը, որ նա դարձել է անտեսանելի մարդ իր սեփական հայրենիքում։ Նա փորձում էր ժպտալ եւ ասում. շուտով կլինեմ, բայց ինքն էլ չէր հավատում իր խոսքերին։ Եվ ամեն անգամ, երբ նա վերադառնում էր տուն, նա նստում էր իր սենյակում եւ լաց էր լինում, լուռ, առանց ձայնի, որպեսզի նրա դուստրը չլսի։ 1999 թվականին Էլվինայի ֆինանսական վիճակը սկսեց կտրուկ վատանալ։ Նրա խնայողությունները, որոնք նա հավաքել էր իր հաջող տարիներին, սկսեցին սպառվել։ Հծին սպառվել։ Համերգներ չկային, հեռուստահաղորդումներ չկային, ռեկլամային պայմանագրեր չկային։ Միջ չկային։ Միայն երբեմն մի փոքր մասնավոր միջոցառում, մի հարսանիք, մի ծննդյան տոնակատարություն, որտեղ նրան վճարում էին գումար, որը բավարար էր միայն մի շաբաթվա ապրուստի համար։ Նա, ով մի ժամանակ ստանում էր հազարավոր դոլարներ մեկ համերգի համար, այժմ երկում էր հգում էր $100 դիմաց փոքր ռեստորաններում, որտեղ հյուրերը ավելի շատ հետաքրքրված էին իրենց ուտելիքով, քան նրա ձայնով։ Նա, ով մի ժամանակ հագնում էր դիզայներական զգեստներ, այժմ կարում էր իր հին հագուստները, փորձելով դարձնել դրանք ավելի ժամանակակից։ Նա, ով մի ժամանակ ապրում էր լավ բնակարանում Երևանի կենտրոնում, այժմ ստիպված էր վաճառել այն եւ տեղափոխվել ավելի փոքր, ավելի էժան տուն քաղաքի ծայրամասում։ Եվ ամենավատը, նա տեսնում էր, թե ինչպես են իր գործընկերները, ովքեր համաձայնել էին համագործակցել, բարգավաճում ստանում նոր պայմանագրեր, գնում նոր մեքենաներ, շինում նոր տներ։ Նա տեսնում էր, թե ինչպես է համակարգը պարգևատրում նրանց, ովքեր ենթարկվում են, եւ պատժում նրանց, ովքեր ապստամբում են։ Մի օր, 2003 թվականի գարնանը, Էլվինայի դուստրը, որ այն ժամանակ 14 տարեկան էր, եկավ դպրոցից եւ հարցրեց. «Մայրիկ, իսկապես ճիշտ է, որ դու արգելված ես հեռուստատեսությունում»։ Էլվինան սառեց։ Նա նայեց իր դստեր աչքերին եւ տեսավ այնտեղ շփոթություն, ցավ, ամոթ։ «Ով ասաց քեզ դա»։ հարցրեց Էլվինան։ «Դասարանում բոլորը խոսում են դրա մասին», պատասխանեց աղջիկը։ «Նրանք ասում են, որ դու ինչ-որ վատ բան ես արել, որ դրա համար քեզ պատժել են»։ Էլվինան զգաց, թե ինչպես է նրա սիրտը ճեղքվում։ Նա գիտեր, որ սև ցուցակը ոչնչացնում է ոչ միայն նրան, այլ նաև նրա ընտանիքին։ Նա գիտեր, որ նրա դուստրը տառապում է նրա մերժման պատճառով, նրա համարձակության պատճառով, նրա անկարողության պատճառով ենթարկվել։ Եվ այդ պահին Էլվինան առաջին անգամ մտածեց. գուցե նա սխալվել է։ Գուցե նա պետք է համաձայներ, վճարեր այդ տոկոսը, խաղար այդ խաղը։ Գուցե նրա սկզբունքները չարժեին այն ցավը, որը նա պատճառում էր իր սիրելիներին։ Բայց ապա նա նայեց իր դստեր աչքերին եւ հասկացավ. եթե նա ենթարկվի, եթե նա ցույց տա, որ կարելի է կոտրել մարդուն, ապա նա կսովորեցնի իր երեխային, որ համակարգը միշտ հաղթում է, որ արդարությունը չի գոյություն ունենում, որ միակ ճանապարհը ենթարկվելն է։ Եվ նա չուզեց այդ դասը տալ իր դստերը։ Այդ օրից Էլվինան սկսեց ավելի ակտիվորեն փնտրել այլընտրանքային ճանապարհներ։ Նա դիմեց միջազգային կազմակերպություններին, որոնք պաշտպանում էին արտիստների իրավունքները։ Նա գրեց նամակներ արտասահմանյան լրատվամիջոցներին, հույս ունենալով, որ միջազգային ուշադրությունը կկարողանա ճնշում գործադրել հայկական իշխանությունների վրա։ Նա փորձեց կազմակերպել անկախ համերգ, վարձելով սրահ իր սեփական գումարներով,
Բայց 3 օր առաջ միջոցառման սրահի տնօրենը զանգահարեց եւ ասաց. «Ներողություն, բայց մենք չենք կարող տրամադրել սրահը, տեխնիկական խնդիրներ են առաջացել»։ Իհարկե, տեխնիկական խնդիրներ չկային։ Կար միայն մի հեռախոսազանգ, մի զգուշացում, մի սպառնալիք։ Եվ սրահի տնօրենը, ինչպես բոլոր մյուսները, ընտրեց չմտնել հակամարտության մեջ այն մարդկանց հետ, ովքեր ունեին իշխանություն։ Էլվինան նստեց իր փոքր բնակարանում եւ հասկացավ, որ նա պատերազմում է անտեսանելի թշնամու դեմ։ Թշնամու, որը չունի դեմք, բայց ունի անսահման ուժ։ Ինչպես կարող ես պայքարել ինչ-որ մեկի դեմ, ում չես տեսնում, ում անունը չես գիտում, ով թաքնված է բյուրոկրատական համակարգի ստվերներում։ Բայց ապա 2002 թվականի աշնանը տեղի ունեցավ ինչ-որ բան, որը փոխեց ամեն ինչ։ Էլվինային զանգահարեց մի անծանոթ ձայն։ Տղամարդ, ով ներկայացավ որպես նախկին հեռուստաալիքի աշխատակից։ Նա ասաց, որ ուզում է հանդիպել Էլվինայի հետ, որ ունի կարևոր տեղեկություններ, որոնք կարող են օգնել նրան։ Էլվինան վարանեց։ Նա արդեն տարիներ շարունակ ապրում էր մշտական վախի մեջ, վախենալով, որ ամեն անծանոթ հեռախոսազանգ կարող է լինել որոքայթ, սպառնալիք, նոր հարված։ Բայց ինչ-որ բան այդ ձայնում, ինչ-որ անկեղծություն, ինչ-որ հուսահատություն ստիպեց նրան համաձայնել։ Նրանք հանդիպեցին մի փոքր սրճարանում քաղաքի ծայրամասում, որտեղ ոչ ոք չէր ճանաչում նրանց։ Տղամարդը մոտավորապես 45 տարեկան, մոխրագույն մազերով եւ հոգնած աչքերով նստեց Էլվինայի դիմաց եւ սկսեց պատմել։ Նա ասաց, որ տարիներ շարունակ աշխատել է մի խոշոր հեռուստաալիքում որպես պրոդյուսեր, որ նա անձամբ ստացել է հրահանգներ Էլվինային եթեր չհրավիրելու վերաբերյալ։ Նա ասաց, որ այդ հրահանգները գալիս էին ուղղակիորեն մշակույթի նախարարությունից, բանավոր, երբեք գրավոր չեն եղել։ Եվ նա ասաց մի անուն։ Այդ անունը Էլվինան երբեք չէր լսել։ Դա չէր հայտնի քաղաքական գործիչ, չէր հռչակավոր պաշտոնյա, չէր մարդ, ում լուսանկարը տպագրվում էր թերթերում։ Դա էր միջին մակարդակի պաշտոնյա, ով աշխատում էր մշակույթի նախարարության ֆինանսական բաժնում, ով վերահսկում էր բյուջեները, ով որոշում էր, թե որ ծրագիրը կստանա ֆինանսավորում եւ որը ոչ։ Նրա անունը էր Արամ Գրիգորյան, եւ նա, ըստ այդ նախկին պրոդյուսերի, էր այն մարդը, ով ստեղծել էր Սև ցուցակը։ Ոչ թե նախարարը, ոչ թե վարչապետը, ոչ թե որևէ բարձրաստիճան պաշտոնյա, պարզապես մի միջին պաշտոնյա, ով ուներ մի փոքր իշխանություն եւ որոշել էր օգտագործել այն վրեժխնդրության համար։ Պրոդյուսերը ասաց, որ Գրիգորյանը հայտնի էր որպես կոռումպացված, վաղեցնող վրեժխնդիր մարդ, ով վերահսկում էր մշակութային ոլորտի մեծ մասը իր ֆինանսական լծակների միջոցով։ Եթե դու ուզում էիր ստանալ ֆինանսավորում քո ծրագրի համար, դու պետք է վճարեիր Գրիգորյանին։ Եթե դու մերժում էիր, քո ծրագիրը երբեք չէր ստանում գումար։ Եվ եթե դու համարձակվում էիր բողոքել, դու հայտնվում էիր Սև ցուցակում, ինչպես Էլվինան։ Պրոդյուսերը ասաց, որ նա տարիներ շարունակ լռել է, վախենալով կորցնել իր աշխատանքը, բայց այժմ նա այլևս չի կարող լռել, որովհետև նա տեսել է, թե ինչպես է այդ համակարգը ոչնչացնում տաղանդավոր մարդկանց, ինչպես է այն վերածում արվեստը գործարանի, որտեղ միայն նրանք են աշխատում, ովքեր համաձայն են վճարել։ Էլվինան լսեց այս ամենը եւ զգաց, թե ինչպես է նրա ներսում բորբոքվում բարկություն, որը նա տարիներ շարունակ փորձել էր ճնշել։ Վերջապես նա ուներ անուն, դեմք, թիրախ իր ցավի համար։ Վերջապես նա գիտեր, թե ով էր այն մարդը, ով ոչնչացրել էր նրա կարիերան, ով դատապարտել էր նրան տարիների մեկուսացման։ Բայց ինչ կարող էր նա անել այդ տեղեկատվությամբ։ Ինչպես կարող էր նա ապացուցել, որ Գրիգորյանն էր պատասխանատու, երբ ամեն ինչ արվել էր բանավոր, երբ ոչ մի փաստաթուղթ չկար, երբ բոլոր վկաները վախենում էին խոսել։ Նա հարցրեց պրոդյուսերին. «Ինչու եք ասում ինձ այս ամենը այժմ։ Ինչու եք համարձակվել խոսել»։ Եվ պրոդյուսերը պատասխանեց. «Որովհետև Գրիգորյանը հեռացվել է իր պաշտոնից 3 ամիս առաջ։ Նրա դեմ քրեական գործ է հարուցվել կոռուպցիայի համար, թեև ոչ թե ձեր գործի համար, այլ սխեմաների համար։ Բայց նա այլևս չունի իշխանություն, եւ ես մտածեցի, որ դուք պետք է իմանաք ճշմարտությունը»։ Էլվինան նստեց այդ սրճարանում իր ձեռքերում բռնած սառած սուրճի բաժակը եւ փորձեց մարսել այս տեղեկատվությունը։ 12 տարի։ 12 տարի նրա կյանքը ոչնչացվել էր մի մարդու կամքով, մի մարդու, ով նույնիսկ չէր եղել բարձրաստիճան պաշտոնյա, ով պարզապես ուներ մի փոքր իշխանություն եւ որոշել էր օգտագործել այն վրեժխնդրության համար։ 12 տարի նա տառապել էր, պայքարել էր, հույս կորցրել էր, եւ այս ամենի համար պատասխանատու էր մի մարդ, ում անունը նա նույնիսկ չգիտեր մինչեւ այսօր։ Նա զգաց, թե ինչպես է արցունքները հոսում իր դեմքով, բայց դրանք չէին ցավի արցունքներ, դրանք էին բարկության արցունքներ, անարդարության արցունքներ, հիասթափության արցունքներ։ Նա նայեց պրոդյուսերին եւ հարցրեց.
Ինչ կարող եմ անել։ Եվ պրոդյուսերը պատասխանեց. Խոսեք, պատմեք ձեր պատմությունը։ Թող մարդիկ իմանան, թե ինչ է տեղի ունեցել։ Թող նրանք իմանան, որ համակարգը կարող է կոտրել ցանկացած մարդու, եթե այդ մարդը համարձակվում է ասել ոչ։ Բայց արդյոք Էլվինան պատրաստ էր խոսել։ Արդյոք նա պատրաստ էր դուրս գալ ստվերներից եւ պատմել իր պատմությունը, գիտենալով, որ դա կարող էր նոր հետևանքներ ունենալ, նոր սպառնալիքներ, նոր վտանգներ։ Արդյոք նա պատրաստ էր դիմակայել այն մարդկանց, ովքեր դեռևս ուներ իշխանություն, ովքեր դեռևս վերահսկում էին համակարգը, ովքեր կարող էին նորից փորձել նրան լռեցնել։ Դրանք էին հարցերը, որոնք տանջում էին Էլվինային այդ գիշեր, երբ նա պառկած էր իր մահճակալին եւ փորձում էր որոշել, թե ինչ անել։ Նա գիտեր, որ եթե նա լռի, եթե նա թաքցնի այս ճշմարտությունը, ապա Գրիգորյանը եւ նրա նմանները կշարունակեն ոչնչացնել մարդկանց, կշարունակեն օգտագործել իրենց իշխանությունը վրեժ խնդրության եւ շահագործման համար։ Բայց եթե նա խոսի, եթե նա բացահայտի այս պատմությունը, ապա գուցե նա կկարողանա փոխել ինչ-որ բան։ Գուցե նա կկարողանա կանխել, որ այլ մարդիկ տառապեն նույն ճակատագրից։ Հաջորդ առավոտ Էլվինան կայացրեց իր որոշումը։ Նա զանգահարեց մի անկախ լրագրողի, ում նա վստահում էր, եւ պատմեց ամբողջ պատմությունը, սկսած այն առաջարկից 1994 թվականին, շարունակելով 12 տարվա մեկուսացմամբ, ավարտելով այն բացահայտմամբ, որ նա ստացել էր նախկին պրոդյուսերից։ Լրագրողը լսեց ուշադիր, գրանցեց ամեն ինչ, ապա ասաց. Էլվինա ջան, ես կհրապարակեմ այս պատմությունը, բայց դուք պետք է պատրաստ լինեք հետևանքներին։ Կլինեն մարդիկ, ովքեր կփորձեն ժխտել։ Կլինեն մարդիկ, ովքեր կհարձակվեն ձեզ վրա։ Կլինեն մարդիկ, ովքեր կասեն, որ դուք սուտ եք խոսում։ Էլվինան գիտեր այսինան, գիտեր այս ամենը, բայց նա նաև գիտեր, որ նա այլևս չի կարող լռել։ Նա տարիներ շարունակ լռել է, եւ այդ լռությունը միայն ավելի ուժեղ է դարձրել նրանց, ովքեր ճնշում են արտիստներին։ Այժմ եկել է ժամանակը խոսելու։ Անկախ հետևանքներից։ 2003 թվականի գարնանը հոդվածը հրապարակվեց մի փոքր անկախ թերթում։ Այն չհրապարակվեց խոշոր լրատվամիջոցներում, որոնք դեռևս վախենում էին դիպչել այս թեմային։ Բայց այն հրապարակվեց, եւ մարդիկ սկսեցին կարդալ։ Առաջին օրը 100 մարդ կարդաց, երկրորդ օրը 1000, երրորդ օրը 10000։ Պատմությունը սկսեց տարածվել։ Մարդիկ սկսեցին խոսել, քննարկել, բարկանալ։ Դրանք սկսեցին հարցեր տալ. ինչու է այս տեղի ունեցել։ Ինչու է թնչու է թույլ տրվել։ Ով է պատասխանատու։ Եվ հանկարծ Էլվինայի անունը, որը տարիներ շարունակ ջնջված էր հանրային տարածքից, սկսեց հնչել կրկին։ Ոչ թե որպես արգելված անուն, այլ որպես խորհրդանիշ, որպես օրինակ, որպես զգուշացում այն մասին, թե ինչ է տեղի ունենում, երբ համակարգը կոռումպացված է, երբ իշխանությունը չարաշահվում է, երբ մարդիկ վախենում են խոսել։ Բայց արդյոք այս բացահայտումը բավարար էր փոխելու համակարգը։ Արդյոք Գրիգորյանի հեռացումը նշանակում էր, որ սև ցուցակը վերացել է։ Արդյոք Էլվինան վերջապես ազատ էր վերադառնալու հեռուստատեսություն, երգելու իր երգերը, տեսնելու իր երազանքները իրականանալ։ Թե համակարգը այնքան խորն էր արմատացած, որ մի մարդու հեռացումը ոչինչ չէր փոխում, եւ Էլվինան դեռևս պետք է պայքարեր իր տեղի համար, իր ճանաչման համար, իր արդարության համար։ 2004 թվականի ամռանը, երբ Երևանի տապը հալեցնում էր ասֆալտը եւ մարդիկ փախչում էին ստվերների մեջ, Էլվինայի բնակարանի դուռը բացվեց առանց թակելու։ 3 տղամարդ մտան, սև կոստյումներով, սև ակնոցներով, առանց ժպիտի։ Նրանք չներկայացան, չցույց տվեցին իրավասությունների փաստաթղթեր, չբացատրեցին իրենց այցելության նպատակը։ Նրանք պարզապես նստեցին Էլվինայի հյուրասենյակում, եւ նրանցից մեկը, ամենահինը, մոխրագույն մորուքով, հանեց իր պայուսակից մի ծրար, հաստ, դեղին, որի ծայրերը կնքված էին կարմիր մոմով։ Նա դրեց այն սեղանին եւ ասաց. «Սա ձեր բժշկական քարտն է, Էլվինա Սերգեյի դուստր։ Մենք գիտենք ամեն ինչ ձեր առողջության մասին։ Մենք գիտենք, որ ձեր սիրտը թույլ է, որ ձեզ անհրաժեշտ են թանկարժեք դեղամիջոցներ, որոնք ներկրվում են արտերկրից։ Մենք գիտենք, որ ձեր դուստրը սովորում է համալսարանում եւ պետք է վճարի ուսման համար։ Մենք գիտենք ամեն ինչ»։ Նա դադարարեց։ Թողեց, որ այդ խոսքերը ընկնեն Էլվինայի գիտակցության մեջ, ինչպես քարերը ընկնում են խորը ջրի մեջ։ Ապա նա շարունակեց. «Եվ մենք կարող ենք դարձնել ձեր կյանքը շատ ավելի դժվար, քան այն արդեն է, կամ մենք կարող ենք օգնել։ Ամեն ինչ կախված է ձեզանից»։ Էլվինան նստած էր իր աթոռին եւ զգում էր, թե ինչպես է սառը քրտինքը հոսում իր մեջքով, թեև սենյակում տապը անտանելի էր։ Նա հասկացավ, որ այս այցելությունը չէր պատահական, որ ինչ-որ մեկը, ինչ-որ տեղից, որտեղ դեռևս կային մարդիկ, ովքեր վախենում էին նրա ճշմարտությունից, ուղարկել էր այս մարդկանց զգուշացնելու, սպառնալու, ճնշելու։
Բայց ով էին նրանք, եւ ինչպես էին նրանք իմացել այդքան շատ բան նրա մասին, նրա առողջության մասին, նրա ընտանիքի մասին։ Տղամարդը շարունակեց խոսել, իր ձայնը հանգիստ, գրեթե քաղաքավարի, բայց յուրաքանչյուր բառի մեջ թաքնված էր սպառնալիք։ Դուք հրապարակեցիք մի պատմություն, որը վնասեց շատ մարդկանց հեղինակությանը։ Դուք անվանեցիք անուններ, որոնք չպետք է անվանեիք։ Դուք բացեցիք դռներ, որոնք պետք է փակ մնային։ Եվ այժմ կան մարդիկ, ովքեր շատ դժգոհ են ձեզանից։ Նա դադարարեց, հանեց մի սիգարետ, վառեց այն, թեև Էլվինան չէր թույլատրել ծխելը իր տանը։ Բայց նա չասաց ոչինչ, միայն նստեց եւ սպասեց։ Մենք չենք ուզում ձեզ վնասել, շարունակեց տղամարդը։ Մենք պարզապես ուզում ենք, որ դուք հասկանաք, որ ձեր խոսքերը ունեն հետևանքներ։ Եվ եթե դուք շարունակեք խոսել, եթե դուք շարունակեք տարածել այս պատմությունները, ապա այդ հետևանքները կլինեն շատ ավելի լուրջ, քան դուք կարող եք պատկերացնել։ Նա ծխեց իր սիգարետը, թափեց մոխիրը Էլվինայի սուրճի բաժակի մեջ, ապա ասաց. Մենք խորհուրդ ենք տալիս ձեզ լռել, մոռանալ այն ամենը, ինչ տեղի է ունեցել, շարունակել ձեր կյանքը։ Եվ եթե դուք լռեք, մենք կարող ենք երաշխավորել, որ ձեր դուստրը կավարտի համալսարանը առանց խնդիրների, որ ձեր բժշկական ապահովագրությունը կվերականգնվի, որ ձեզ կհրավիրեն մի քանի համերգների։ Նա ժպտաց, սառը, մեխանիկական ժպիտ, որը չէր հասնում նրա աչքերին։ Կամ դուք կարող եք շարունակել ձեր պատերազմը։ Եվ մենք կտեսնենք, թե ով կդիմանա ավելի երկար։ Էլվինան նայեց այդ երեք տղամարդկանց, ովքեր նստած էին նրա հյուրասենյակում, ովքեր սպառնում էին նրան նրա սեփական տանը, եւ զգաց, թե ինչպես է նրա ներսում բորբոքվում ինչ-որ բան, որը նա երբեք չէր զգացել նախկինում։ Ոչ թե վախ, ոչ թե ահ, այլ զայրույթ, մաքուր, կենտրոնացված զայրույթ։ Նա կանգնեց, նայեց ուղղակիորեն մոխրագույն մմորուքով տղամարդու աչքերին եւ ասաց. Դուրս եկեք իմ տնից։ Տղամարդը բարձրացրեց իր հոնքերը, կարծես զարմացած։ Դուք չեք հասկանում իրավիճակի լրջությունն, ասաց նա։ Բայց Էլվինան կրկնեց, այս անգամ ավելի բարձր. Դուրս եկեք իմ տնից, մինչև ես կանչեմ ոստիկանությանը։ Տղամարդը ծիծաղեց, կարճ, չոր ծիծաղ։ Ոստիկանությունը, ասաց նա։ Դուք իսկապես կարծում եք, որ ոստիկանությունը կկարողանա ձեզ պաշտպանել մեզանից։ Բայց նա կանգնեց, նրա երկու ուղեկիցները նույնպես կանգնեցին եւ նրանք դանդաղ շարժվեցին դեպի դուռը։ Մինչև դուրս գալը մոխրագը մոխրագույն մորուքով տղամարդը դարձավ եւ ասաց. Դուք կզղջաք այս որոշման համար։ Էլվինա Սերգեյի դուստր։ Մենք ձեզ տվեցինք հնարավորություն եւ դուք մերժեցիք այն։ Այժմ պատասխանատվությունը ձերն է։ Եվ նրանք հեռացան, թողնելով Էլվինային մենակ իր սենյակում, որը դեռ լի էր սիգարետի ծխով եւ սպառնալիքների արձագանքով։ Այդ գիշեր Էլվինան չքնեց։ Նա նստեց իր պատուհանի մոտ եւ նայում էր փողոց, սպասելով, որ այդ տղամարդները կվերադառնան, որ ինչ-որ բան տեղի կունենա։ Բայց ոչինչ չտեղի ունեցավ։ Փողոցը հանգիստ էր, լուռ, սովորական։ Բայց Էլվինան գիտեր, որ այդ հանգստությունը խաբուսիկ է, որ ինչ-որ տեղում, ինչ-որ մարդիկ պլանավորում են, որոշում են, թե ինչպես պատժել նրան նրա անհնազանդության համար։ Նա մտածեց իր դստեր մասին, ով քնած էր հարևան սենյակում, անգիտակից այն վտանգի մասին, որը սպառնում էր նրանց ընտանիքին։ Նա մտածեց իր առողջության մասին, իր սրտի մասին, որը արդեն տարիներ շարունակ տառապում էր սթրեսից եւ անորոշությունից։ Նա մտածեց այն մասին, թե արդյոք արժե շարունակել այս պատերազմը, երբ նա արդեն այնքան շատ բան էր կորցրել, երբ նա այնքան հոգնած էր, երբ նա այնքան միայնակ էր։ Բայց ապա նա հիշեց այն բոլոր մարդկանց, ովքեր գրել էին նրան այն հոդվածը կարդալուց հետո, ովքեր շնորհակալություն էին հայտնել նրան համարձակության համար, ովքեր պատմել էին իրենց սեփական պատմությունները, թե ինչպես են նրանք նույնպես տառապել համակարգից, ինչպես են նրանք նույնպես լռել վախից։ Եվ նա հասկացավ, որ եթե նա այժմ լռի, եթե նա ենթարկվի այս սպառնալիքներին, ապա նա կդավաճանի բոլոր այդ մարդկանց, ովքեր հույս դրել էին նրա վրա, ովքեր հավատացել էին, որ փոփոխությունը հնարավոր է։ Հաջորդ օրերին Էլվինան սկսեց նկատել տարօրինակ բաներ։ Նրա հեռախոսը սկսեց տարօրինակ աշխատել, կտրվում էր զրույցների մեջտեղում, լսվում էին տարօրինակ ձայներ, կարծես ինչ-որ մեկը լսում էր նրա զրույցները։ Նրա փոստարկղում սկսեցին հայտնվել անանուն նամակներ, սպառնալիքներով, վիրավորանքներով, զգուշացումներով։ Երբ նա դուրս էր գալիս փողոց, նա նկատում էր, որ միևնույն մեքենան հետևում է նրան, սև Վոլգա, մգեցված ապակիներով, որը կանգ էր առնում, երբ նա կանգ էր առնում, եւ շարժվում էր, երբ նա շարժվում էր։ Նրա դուստրը սկսեց բողոքել, որ դպրոցում տարօրինակ մարդիկ են հարցեր տալիս նրա մոր մասին, որ ուսուցիչները տարօրինակ են նայում նրան։
Էլվինան հասկացավ, որ սպառնալիքները չէին միայն խոսքեր։ Նրանք սկսում էին իրականանալ, դանդաղ, մեթոդիկ, ճնշելով նրան ամեն կողմից, փորձելով կոտրել նրա կամքը, ստիպել նրան ենթարկվել։ Բայց ամենավատը դեռ առաջ էր։ 2004 թվականի աշնանը Էլվինայի դստերը հանկարծ հեռացվեցին համալսարանից։ Պաշտոնական պատճառը ակադեմիական պարտականությունների չկատարում։ Բայց Էլվինայի դուստրը գերազանց ուսանող էր, միշտ ստանում էր բարձր գնահատականներ, երբեք չէր բաց թողել դասընթացներ։ Երբ Էլվինան գնաց համալսարան եւ պահանջեց բացատրություն, ռեկտորը, տարեց մարդ, ով մի ժամանակ եղել էր Էլվինայի երկրպագու, նայեց նրան եւ ասաց. «Էլվինա ջան, ես ոչինչ չեմ կարող անել։ Որոշումը կայացվել է ավելի բարձր մակարդակում։ Ես խորհուրդ եմ տալիս ձեզ չպայքարել դրա դեմ»։ Էլվինան հասկացավ, որ դա էր պատիժը նրա անհնազանդության համար։ Նրանք չէին հարձակվում ուղղակիորեն նրա վրա, այլ հարձակվում էին նրա ամենաթանկ բանի վրա, նրա երեխայի ապագայի վրա։ Նրանք ցույց էին տալիս, որ նրանք կարող են հասնել ամեն ինչի, կարող են ոչնչացնել ամեն ինչ, եթե Էլվինան չի ենթարկվում։ Եվ այդ պահին Էլվինան առաջին անգամ զգաց իրական վախ, ոչ թե իր համար, այլ իր դստեր համար։ Նա վերադարձավ տուն եւ տեսավ իր դստերը լացող, նստած իր սենյակում, պահած մի նամակ, որտեղ գրված էր, որ նա հեռացվել է համալսարանից։ Էլվինան գրկեց իր երեխային եւ զգաց, թե ինչպես է նրա սիրտը ճեղքվում։ Նա գիտեր, որ այս ամենը տեղի էր ունենում նրա պատճառով, նրա որոշումների պատճառով, նրա անկարողության պատճառով ենթարկվել։ Եվ նա մտածեց, գուցե նա սխալվում է, գուցե նա պետք է դադարեցնի այս պատերազմը, գուցե նա պետք է զանգահարի այն մարդկանց, ովքեր սպառնացել էին նրան, եւ ասի, որ նա համաձայն է լռել։ Բայց ապա նրա դուստրը նայեց նրան եւ ասաց. «Մայրիկ, մի դադարիր, մի ենթարկվիր նրանց։ Ես կգտնեմ այլ ճանապարհ ուսումս շարունակելու համար, բայց դու պետք է շարունակես պայքարել, որովհետև եթե դու դադարես, ապա նրանք հաղթել են, եւ ամեն ինչ, ինչ դու արել ես, կլինի ընդունայն»։ Եվ այդ խոսքերը, այդ համարձակությունը, այդ հավատը, որը նա տեսավ իր դստեր աչքերում, տվեցին Էլվինային ուժ շարունակելու։ Բայց ինչպես կարող էր նա շարունակել, երբ նրանք հարձակվում էին նրա ընտանիքի վրա։ Ինչպես կարող էր նա պաշտպանել իր երեխային, երբ նա ինքը չէր կարող պաշտպանել իրեն։ Արդյոք գոյություն ուներ որևէ ճանապարհ դուրս այս իրավիճակից, թե նա դատապարտված էր մնալ այս անվերջ պատերազմի մեջ, որտեղ նա միշտ կլիներ պարտվող կողմը, որովհետև նրա հակառակորդները ուներ ամբողջ համակարգը իրենց կողմում։ 2005 թվականի ձմեռը եկավ վաղ եւ կատաղի։ Ձյունը ծածկեց Երևանը եւ քաղաքը դարձավ սպիտակ, լուռ, մեկուսացված։ Էլվինան նստած էր իր փոքր բնակարանում, որտեղ ջեռուցումը աշխատում էր միայն 3 ժամ օրական, եւ փորձում էր ջեռուցվել հին էլեկտրական տաքացուցչով, որը շշնջում էր եւ փայլատակում էր վտանգավոր կերպով։ Նրա խնայողությունները գրեթե սպառվել էին, համերգներ չկային, հեռուստահաղորդումներ չկային, ոչ մի եկամուտ։ Նրա դուստրը փորձում էր գտնել աշխատանք, բայց ամեն տեղ, որտեղ նա դիմում էր, նրան մերժում էին անբացատրելի պատճառներով։ Կարծես Մակարյան ազգանունը դարձել էր անեծք, որը հետապնդում էր նրանց ամենուր։ Էլվինան սկսեց վաճառել իր իրերը, հին զարդերը, որոնք նա ստացել էր իր հաջող տարիներին, հագուստները, որոնք նա հագել էր բեմի վրա, նույնիսկ իր սիրելի դաշնամուրը, որի վրա նա վարժվել էր երիտասարդ տարիներին։ Ամեն անգամ, երբ նա տանում էր մի իր հանձնահատակության խանութ, նա զգում էր, թե ինչպես է նրա կյանքի մի մասը հեռանում, ինչպես է նա դանդաղ կորցնում ամեն ինչ, ինչ նա ունեցել է։ Բայց նա չէր կարող դադարեցնել։ Նա պետք է ապրեր, պետք է կերակրեր իր դստերը, պետք է վճարեր վարձը, պետք է գներ դեղամիջոցներ իր սրտի համար, որը ամեն օր ավելի ու ավելի թույլ էր դառնում։ Մի օր, երբ Էլվինան վերադառնում էր տուն մթության մեջ, նա նկատեց, որ նրա բնակարանի դուռը բաց է։ Նա մտավ զգուշությամբ եւ տեսավ, որ ամեն ինչ շրջված է, դարակները բացված, գրքերը ցրված հատակին, հագուստները քաշված պահարաններից։ Ինչ-որ մեկը մտել էր նրա տուն եւ փնտրել էր ինչ-որ բան։ Բայց ինչ։ Էլվինան չուներ ոչինչ արժեքավոր, ոչինչ, ինչ արժեր գողանալ։ Ապա նա նկատեց, որ նրա գրասեղանի դարակը բացված է եւ այնտեղից բոլոր նրա անձնական թղթերը, նամակները, հին լուսանկարները անհետացել են։ Նա հասկացավ, որ դա չէր սովորական գողություն։ Դա էր որոնում, փորձ գտնելու ինչ-որ բան, որը կարող էր օգտագործվել նրա դեմ, կամ պարզապես ոչնչացնել նրա անցյալի վկայությունները։ Նա նստեց հատակին, շրջապատված իր ցրված իրերով, եւ զգաց, թե ինչպես է նրա ներսում ինչ-որ բան կոտրվում։ Ոչ թե վախից, ոչ թե բարկությունից, այլ հիասթափությունից, ունից, հոգնածությունից, զգացումից, որ նա պատերազմում է անտեսանելի թշնամու դեմ,
ով միշտ մի քայլ առաջ է նրանից։ Բայց հենց այդ պահին, երբ Էլվինան նստած էր իր քանդված տան հատակին եւ մտածում էր, թե արդյոք արժե շարունակել, նրա հեռախոսը զնգաց։ Անծանոթ համար։ Նա վարանեց պատասխանել, վախենալով, որ դա կարող է լինել նորից սպառնալիք, նոր զգուշացում։ Բայց ինչ-որ բան ստիպեց նրան վերցնել հեռախոսը։ Մյուս ծայրում կնոջ ձայն էր, տարեց, դողացող, լի վախով։ «Էլվինա ջան», ասաց ձայնը, «ես եմ Արմինե Պետրոսյան, նախկին մշակույթի նախարարության քարտուղարը։ Ես տարիներ շարունակ լռել եմ, բայց այլևս չեմ կարող։ Ես գիտեմ ամեն ինչ այն մասին, թե ինչ է տեղի ունեցել ձեզ հետ։ Ես տեսել եմ փաստաթղթերը, լսել եմ զրույցները, գիտեմ անունները։ Եվ ես պատրաստ եմ վկայել, եթե դուք պատրաստ եք պայքարել մինչև վերջ»։ Էլվինան սառեց։ Վերջապես ինչ-որ մեկը համարձակվում էր խոսել, ինչ-որ մեկը, ով եղել է համակարգի ներսում, ով տեսել է ամեն ինչ ներսից։ «Ինչու եք որոշել խոսել այժմ», հարցվեց Էլվինան։ Եվ Արմինեն պատասխանեց. «Որովհետև ես տեսա, թե ինչ են անում ձեզ հետ, եւ ես չեմ կարող ավելի լռել։ Որովհետև ես ունեմ դուստր, եւ ես չեմ ուզում, որ նա ապրի այնպիսի աշխարհում, որտեղ համակարգը կարող է ոչնչացնել ցանկացած մարդու, ով համարձակվում է ասել ճշմարտությունը»։ Նրանք հանդիպեցին հաջորդ օրը, նույն փոքր սրճարանում, որտեղ Էլվինան հանդիպել էր նախկին պրոդյուսերին։ Արմինեն բերեց իր հետ մի փոքր տուփ, լի փաստաթղթերով, նամակներով, հիշագրություններով։ Նա ասաց, որ տարիներ շարունակ նա գաղտնի պահել է այս փաստաթղթերը, վախենալով, որ եթե դրանք հայտնաբերվեն, նա կկորցնի իր աշխատանքը, իր կենսաթոշակը, իր անվտանգությունը։ Բայց այժմ նա այլևս չէր վախենում։ Նա բացեց տուփը եւ սկսեց ցույց տալ Էլվինային ահա հիշագրությունը այն հանդիպման մասին, որտեղ որոշվեց Էլվինայի անունը դնել սև ցուցակում։ Ահա նամակը, որտեղ Արամ Գրիգորյանը պահանջում էր, որ բոլոր հեռուստաալիքները ստանան հրահանգ Մակարյանին չհրավիրելու վերաբերյալ։ Ահա ֆինանսական փաստաթղթերը, որոնք ցույց էին տալիս, թե ինչպես էր Գրիգորյանը բաժանում գումարները այն արտիստների միջև, ովքեր համաձայնում էին վճարել նրան։ Էլվինան նայում էր այս փաստաթղթերին եւ զգում էր, թե ինչպես է նրա ներսում բորբոքվում հույս։ Առաջին անգամ տարիներ շարունակ։ Վերջապես նա ուներ ապացույցներ։ Վերջապես նա ուներ վկա։ Վերջապես նա կարող էր ապացուցել, որ այն ամենը, ինչ տեղի էր ունեցել նրա հետ, չէր նրա պատկերացումը, այլ իրական, փաստաթղթավորված, համակարգային ճնշում։ Բայց Արմինեն նաև զգուշացրեց. «Էլվինա ջան, եթե մենք հրապարակենք այս փաստաթղթերը, եթե մենք գնանք դատարան, կլինեն մարդիկ, ովքեր կփորձեն կանխել մեզ։ Կլինեն սպառնալիքներ, կլինեն հարձակումներ, կլինեն չան փորձեր ժխտել այս ապացույցները։ Դուք պատրաստ եք դրան»։ Եվ Էլվինան առանց վարանելու պատասխանեց. «Ես պատրաստ եմ։ Ես տարիներ շարունակ պատրաստվել եմ այս պահին, եւ ես չեմ դադարի, անկախ նրանից, թե ինչ են անելու նրանք»։ Նրանք որոշեցին դիմել դատարան, ներկայացնել բոլոր ապացույցները, պահանջել, որ Արամ Գրիգորյանը եւ նրա համագործակիցները պատասխան տան իրենց արածների համար։ Նրանք գիտեին, որ դա կլինի երկար, դժվար, վտանգավոր պատերազմ։ Բայց նրանք նաև գիտեին, որ դա էր միակ ճանապարհը փոխելու համակարգը, միակ ճանապարհը ցույց տալու, որ ոչ ոք չի կարող անպատիժ ոչնչացնել մարդկանց կյանքերը։ 2006 թվականի գարնանը նրանք ներկայացրեցին իրենց հայցը դատարան։ Լրատվամիջոցները, որոնք տարիներ շարունակ լռել էին Էլվինայի պատմության մասին, հանկարծ սկսեցին հետաքրքրվել։ Հոդվածներ սկսեցին հրապարակվել, հարցազրույցներ սկսեցին տրվել, մարդիկ սկսեցին քննարկել։ Էլվինայի անունը, որը տարիներ շարունակ արգելված էր, հանկարծ դարձավ խորհրդանիշ։ Խորհրդանիշ դիմադրության, խորհրդանիշ պայքարի համակարգի դեմ, խորհրդանիշ հույսի, որ արդարությունը հնարավոր է։ Բայց միևնույն ժամանակ սկսվեցին նաև հարձակումները։ Անանուն հոդվածներ սկսեցին հրապարակվել, որտեղ Էլվինային մեղադրում էին ստախոսության մեջ, փողի փնտրտուքի մեջ, փորձի մեջ վնասել մարդկանց հեղինակությանը։ Սպառնալիքները շարունակվեցին, ավելի ինտենսիվ, ավելի վտանգավոր։ Մի գիշեր ինչ-որ մեկը նետեց քար Էլվինայի պատուհանին, կոտրելով ապակին։ Մեկ այլ գիշեր նրա դռան վրա գրեցին վիրավորական բառեր։ Բայց Էլվինան չդադարեց։ Նա շարունակեց գնալ դատարան, շարունակեց տալ հարցազրույցներ, շարունակեց պատմել իր պատմությունը։ Եվ դանդաղ, շատ դանդաղ, ինչ-որ բան սկսեց փոխվել։ Մարդիկ սկսեցին հավատալ նրան։ Այլ արտիստներ, ովքեր նույնպես տառապել էին համակարգից, սկսեցին դուրս գալ եւ պատմել իրենց պատմությունները։ Լրագրողները սկսեցին հետաքննել, բացահայտել նոր փաստեր, նոր անուններ, նոր սխեմաներ։ Հանրությունը սկսեց պահանջել պատասխաններ, պահանջել արդարություն, պահանջել, որ այն մարդիկը, ովքեր ստեղծել էին սև ցուցակը, պատասխան տան իրենց արածների համար։
Եվ Էլվինան, ով տարիներ շարունակ եղել էր անտեսանելի, հանկարծ դարձավ տեսանելի։ Ոչ թե որպես զո, այլ որպես պայքարող, որպես խորհրդանիշ, որպես հույս։ Բայց դատական գործընթացը դանդաղ էր, ցավոտ, լի խոչընդոտներով։ Պաշտպանության փաստաբանները փորձում էին ժխտել ապացույցները, վիճարկել վկաների հուսալիությունը, հետաձգել լսումները։ Արամ Գրիգորյանը, ով այժմ դատարանում էր, ժխտում էր բոլոր մեղադրանքները, պնդում էր, որ նա երբեք չի տվել հրահանգներ Էլվինային սև ցուցակում դնելու վերաբերյալ, որ այս ամենը հորինվածք է, սուտ, փորձ վնասելու նրա հեղինակությանը։ Բայց Արմինեի փաստաթղթերը, նախկին պրոդյուսերի վկայությունները, այլ վկաների հիշողությունները դանդաղ, բայց անխուսափելիորեն կառուցում էին պատկերը, որը ցույց էր տալիս ճշմարտությունը։ Եվ Էլվինան սպասում էր, հույս ունենալով, հավատալով, որ վերջապես արդարությունը կհաղթի։ Բայց արդյոք արդարությունը իսկապես կհաղթի համակարգում, որտեղ իշխանությունը եւ փողը վերահսկում են ամեն ինչ։ Արդյոք Էլվինայի տարիների պայքարը վերջապես կբերի արդյունք, թե նա դատապարտված է մնալ հավերժ պատերազմի մեջ, որտեղ հաղթանակը միշտ մնում է անհասանելի։ 2007 թվականի ամռանը, երբ դատական գործընթացը դեռ շարունակվում էր, երբ Էլվինան դեռ սպասում էր վերջնական վճռին, տեղի ունեցավ ինչ-որ բան, որը փոխեց ամեն ինչ։ Արամ Գրիգորյանը, ով դատարանում ժխտում էր բոլոր մեղադրանքները, հանկարծ հիվանդացավ։ Պաշտոնական տեղեկատվությունը խոսում էր սրտի հարձակման մասին, բայց շուրջը շշուկներ էին տարածվում, որ դա ինչ-որ այլ բան էր։ Սթրես, վախ, գուցե նույնիսկ փորձ խուսափել դատավճռից։ Նա տեղափոխվեց հիվանդանոց, եւ դատական գործընթացը կսեցվեց անորոշ ժամանակով։ Էլվինան զգաց, թե ինչպես է նրա ներսում ինչ-որ բան սառում։ Արդյոք դա նշանակում էր, որ Գրիգորյանը երբեք չի պատասխանի իր արածների համար, որ նա կօգտագործի իր հիվանդնակ օգտագործի, իր հիվանդությունը որպես պատրվակ խուսափելու արդարությունից։ Արդյոք Էլվինայի տարիների պայքարը վերջապես կավարտվի առանց արդյունքի, առանց հաղթանակի, առանց արդարության։ Բայց ապա 2 ամիս անց Արամ Գրիգորյանի առողջական վիճակը վատացավ, եւ նա մահացավ հիվանդանոցում։ Պաշտոնական պատճառը սրտի անբավարարություն, բայց շուրջը շշուկներ էին տարածվում, որ նա մահացել է ոչ թե հիվանդությունից, այլ վախից, մեղավոր զղավորության զգացումից, գիտակցությունից, որ նրա արածները վերջապես բացահայտվել են եւ նա չի կարող ավելի թաքնվել։ Էլվինան լսեց այս լուրը եւ զգաց տարօրինակ զգացում, ոչ թե ուրախություն, ոչ թե բավարարվածություն, այլ դատարկություն։ Տարիներ շարունակ նա պատերազմել էր այս մարդու դեմ, տարիներ շարունակ նա ուզել էր, որ նա պատասխան տա իր արածների համար, եւ այժմ, երբ նա մահացել էր, երբ նա այլևս չէր կարող պատասխանել, Էլվինան զգաց, որ նրա պայքարը կորցրել է իր իմաստը։ Որովհետեւ արդարությունը չէր միայն պատիժը, արդարությունը էր ճանաչումը, ներողամտությունը, փոփոխությունը, եւ Գրիգորյանի մահը չէր բերում դրանցից ոչ մեկը։ Դատական գործը փակվեց Գրիգորյանի մահից հետո։ Դատարանը որոշեց, որ քանի որ հիմնական մեղադրյալը մահացել է, գործը չի կարող շարունակվել։ Էլվինայի փաստաբանները փորձեցին պայքարել այս որոշման դեմ, պահանջեցին, որ հետաքննությունը շարունակվի, որ բացահայտվեն Գրիգորյանի համագործակիցները, որ պատժվեն բոլորը, ովքեր մասնակցել են սև ցուցակի ստեղծմանը։ Բայց համակարգը, որը տարիներ շարունակ պաշտպանել էր Գրիգորյանին, այժմ պաշտպանում էր իրեն։ Դատարանը մերժեց բոլոր հայցերը, փակեց գործը, եւ Էլվինան մնաց առանց արդարության, առանց հաղթանակի, առանց փոխհատուցման։ Նա տարիներ շարունակ պայքարել էր, տառապել էր, կորցրել էր ամեն ինչ, եւ վերջում նա ստացավ միայն դատարկություն։ Բայց ապա, երբ Էլվինան նստած էր իր փոքր բնակարանում եւ մտածում էր այն ամենի մասին, ինչ տեղի էր ունեցել, նա ստացավ նամակներ։ Հարյուրավոր նամակներ մարդկանցից, ում նա երբեք չէր տեսել, ում նա երբեք չէր ճանաչել։ Նրանք գրում էին նրան շնորհակալություն հայտնելով նրա համարձակության համար, նրա պայքարի համար, նրա հրաժարվելու համար ենթարկվել։ Նրանք գրում էին, որ Էլվինայի պատմությունը ոգեշնչել է նրանց, տվել է նրանց հույս, ցույց է տվել, որ հնարավոր է դիմադրել համակարգին, նույնիսկ երբ համակարգը ունի ամբողջ իշխանությունը։ Նրանք գրում էին, որ Էլվինայի պայքարը փոխել է ինչ-որ բան, ոչ թե օրենքներում, ոչ թե համակարգում, այլ մարդկանց գիտակցության մեջ։ Նրանք գրում էին, որ այժմ նրանք գիտեն, որ սև ցուցակները գոյություն ունեն, որ կոռուպցիան իրական է, որ համակարգը կարող է ոչնչացնել մարդկանց, բայց նրանք նաև գիտեն, որ հնարավոր է պայքարել, հնարավոր է դիմադրել, հնարավոր է չենթարկվել։ Եվ դա, գրում էին նրանք, է Էլվինայի իսկական հաղթանակը։ Էլվինան կարդում էր այս նամակները եւ զգում էր, թե ինչպես է նրա սրտում ինչ-որ բան ջերմանում։ Գուցե նա չստացավ իրավական արդարություն,
Գուցե Գրիգորյանը եւ նրա համագործակիցները երբեք չպատասխանեցին իրենց արածների համար։ Բայց նա ստացավ ինչ-որ բան ավելի կարևոր։ Նա ստացավ ճանաչում, նա ստացավ հարգանք, նա ստացավ գիտակցություն, որացավ գիտակցություն, որ նրա պայքարը չէր ընդունայն։ Նա փոխեց մարդկանց, նա ոգեշնչեց նրանց, նա ցույց տվեց նրանց, որ հնարավոր է ապրել առանց ենթարկվելու, առանց վախենալու, առանց լռելու։ Եվ դա, հասկացավ Էլվինան, էր իսկական փոփոխությունը, իսկական հեղափոխությունը, որը սկսվում է ոչ թե օրենքներից, այլ մարդկանց սրտերից։ 2007 թվականի աշնանը, երբ Սև ցուցակի պատմությունը դեռ քննարկվում էր հասարակության մեջ, երբ Էլվինայի անունը դեռ հնչում էր որպես խորհրդանիշ դիմադրության, տեղի ունեցավ ինչ-որ բան անսպասելի։ Հանրային հեռուստաընկերության նոր տնօրենը, երիտասարդ մարդ, ով նոր էր նշանակվել այդ պաշտոնում եւ ով ուզում էր փոխել հին համակարգը, հրավիրեց Էլվինային մասնակցելու հատուկ հաղորդման։ Այն պետք է լիներ հաղորդում արտիստների մասին, ովքեր տառապել էին ճնշումներից, ովքեր պայքարել էին համակարգի դեմ, ովքեր երբեք չէին ենթարկվել։ Եվ Էլվինան պետք է լիներ հիմնական հյուրը, խորհրդանիշը, դեմքը այդ պատմության։ Էլվինան վարանեց։ 12 տարի նա չէր եղել հեռուստատեսությունում։ 12 տարի նրա անունը արգելված էր եղել, եւ այժմ հանկարծ նրան հրավիրում էին վերադառնալ, ոչ թե որպես զոհ, այլ որպես հերոս։ Արդյոք դա իսկապես փոփոխություն էր, թե պարզապես նոր խաղ։ Նոր փորձ օգտագործել նրա պատմությունը իրենց նպատակների համար։ Բայց ապա Էլվինան մտածեց իր դստեր մասին, ով այժմ աշխատում էր եւ ուսումնասիրում էր միևնույն ժամանակ, ով երբեք չէր կորցրել հավատը իր մոր նկատմամբ։ Նա մտածեց բոլոր այն մարդկանց մասին, ովքեր գրել էին նրան, ովքեր հույս էին դրել նրա վրա։ Եվ նա հասկացավ, որ նա պետք է ընդունի այս հրավերը, ոչ թե իր համար, այլ նրանց համար, ովքեր դեռ պայքարում են, ովքեր դեռ տառապում են, ովքեր դեռ հույս ունեն փոփոխության։ Նա պետք է ցույց տա, որ հնարավոր է վերադառնալ, հնարավոր է հաղթել, հնարավոր է ապրել առանց վախի։ Եվ այդպես, 12 տարի անց Էլվինա Մակարյանը վերադարձավ հեռուստատեսություն։ Այդ երեկոն, երբ հաղորդումը եթեր էր դուրս գալիս, հազարավոր մարդիկ նստած էին իրենց հեռուստացույցների առջև եւ դիտում էին։ Նրանք տեսան Էլվինային, ավելի տարեց, ավելի հոգնած, բայց դեռ ուժեղ, դեռ համարձակ, դեռ անկոտրում։ Նրանք լսեցին նրա պատմությունը, ամբողջ պատմությունը, առանց գրաքննության, առանց փափկեցման, առանց վախի։ Նրանք լսեցին, թե ինչպես է համակարգը փորձել կոտրել նրան, ինչպես է նա դիմադրել, ինչպես է նա պայքարել։ Եվ նրանք տեսան, որ Էլվինան չէր զոհ, նա էր վերապրող, պայքարող, հերոս։ Հաղորդումը ավարտվեց Էլվինայի երգով, նույն երգը, որը նա երգել էր տարիներ առաջ, երբ նա դեռ ազատ էր, երբ նա դեռ չգիտեր, թե ինչ է սպասվում նրան։ Բայց այժմ այդ երգը հնչում էր այլ կերպ, ավելի խորը, ավելի ցավոտ, ավելի իսկական։ Եվ երբ նա ավարտեց, երբ վերջին նոտան մարեց լռության մեջ, ամբողջ ստուդիան կանգնեց եւ ծափահարեց։ Ոչ թե քաղաքավարի ծափահարություն, այլ իսկական, հուզական, երախտագիտական ծափահարություն։ Այդ գիշեր Էլվինան վերադարձավ տուն եւ զգաց, թե ինչպես է նրա ուսերից վերածվում ծանրություն, որը նա կրել էր տարիներ շարունակ։ Նա վերջապես ազատ էր։ Ոչ թե որովհետև համակարգը փոխվել էր, ոչ թե որովհետև արդարությունը հաղթել էր, այլ որովհետև նա վերջապես ասել էր իր ճշմարտությունը, վերջապես լսվել էր, վերջապես ճանաչվել էր։ Եվ դա, հասկացավ նա, էր ամենակարևորը։ Ոչ թե հաղթանակը դատարանում, ոչ թե պատիժը մեղավորների համար, այլ ճանաչումը, հարգանքը, գիտակցությունը, որ նրա պայքարը չէր ընդունայն։ Բայց արդյոք Սև ցուցակը իսկապես վերացել էր։ Արդյոք համակարգը իսկապես փոխվել էր, թե պարզապես հին դեմքերը փոխարինվել էին նորերով, հին սխեմաները նոր սխեմաներով։ Արդյոք Էլվինայի պատմությունը դարձել էր դաս համակարգի համար, թե պարզապես մի էպիզոդ, որը շուտով կմոռացվի եւ ամեն ինչ կվերադառնա հին ընթացքի։ Դրանք էին հարցերը, որոնք մնում էին անպատասխան, հարցերը, որոնք դեռ սպասում էին իրենց պատասխանին։ Բայց Էլվինան գիտեր մի բան. նա արել էր այն, ինչ կարող էր անել։ Նա պայքարել էր, նա դիմադրել էր, նա չէր ենթարկվել։ Եվ դա վերջապես էր բավարար։ 2008 թվականի գարնանը, երբ Էլվինայի վերադարձը հեռուստատեսություն դեռ քննարկվում էր յուրաքանչյուր սրճարանում, յուրաքանչյուր տանը, յուրաքանչյուր աշխատավայրում, նրա փոստարկղում հայտնվեց մի ծրար, որը չուներ ուղարկողի հասցե։
Ծանր շաքանակագույն թուղթ, կնքված հին ոճի կարմիր մոմով, որի վրա արտիսանված էր անծանոթ խորհրդանիշ, 2 խաչված սուր։ Էլվինան բացեց այն իր խոհանոցի սեղանի վրա եւ ներսից դուրս ընկավ հաստ փաթեթ լուսանկարներ, հին, դեղնած, որոշները պատրված ծայրերով։ Առաջին լուսանկարը ցույց էր տալիս ռեստորանի մասնավոր սենյակ, որտեղ 5 տղամարդ նստած էին սեղանի շուրջը, բաժակներ բարձրացրած։ Ծխախոտի ծուխը պտտվում էր նրանց գլխավոր վերևում ինչպես ուրվականներ։ Նրանցից մեկը, ում դեմքը Էլվինան անմիջապես ճանաչեց, էր Արամ Գրիգորյանը, ավելի երիտասարդ, ավելի ուժեղ, ժպտացող այնպես։ Կարծես նա տիրապետում էր աշխարհին։ Բայց ով էին մյուս 4-ը, եւ ինչու էր ինչ-որ մեկը ուղարկել այս լուսանկարները նրան այժմ, տարիներ անց Գրիգորյանի մահից։ Նա շարունակեց դիտել լուսանկարները։ Ահա նույն տղամարդիկ մի այլ հանդիպման ժամանակ, ահա նրանք փոխանակում են ծրարներ, ահա նրանցից մեկը ստորագրում է փաստաթուղթ, մինչդեռ մյուսները դիտում են։ Եվ վերջին լուսանկարի հետևի կողմում թույլ մատիտով գրված էր. նրանք դեռ այնտեղ են, նրանք դեռ վերահսկում են։ Գրիգորյանը միայն դեմքն էր։ Իսկական իշխանությունը երբեք չի մահանում։ Էլվինան զգաց, թե ինչպես է սառը ալիքը անցնում իր ողնաշարով։ Նա մտածեց, որ պատերազմը ավարտվել է, որ Գրիգորյանի մահով սև ցուցակի պատմությունը փակվել է։ Բայց այս լուսանկարները ցույց էին տալիս ավելի խորը ճշմարտություն։ Գրիգորյանը չէր եղել միայնակ գործող։ Նա եղել էր մաս ավելի մեծ ցանցի, որի թելերը տարածվում էին ավելի խորը, ավելի բարձր, ավելի անտեսանելի։ Նա հիշեց այն 3 տղամարդկանց, ովքեր եկել էին նրա տուն 2004 թվականին, ովքեր սպառնացել էին նրան, ովքեր ցույց էին տվել, որ նրանք գիտեն ամեն ինչ նրա մասին։ Արդյոք նրանք եղել էին այս լուսանկարների մարդիկ, թե պարզապես կատարողներ, ովքեր ստանում էին հրամաններ ավելի բարձրից։ Նա փորձեց ավելի ուշադիր դիտել դեմքերը, բայց լուսանկարները հին էին, որակը վատ, եւ նա կարողացավ տարբերել միայն ընդհանուր գծերը։ Մեկը հաստ, կլոր դեմքով, մեկը բարակ, սուր առնետներով, մեկը ակնոցներով, որի հայացքը նույնիսկ լուսանկարում թվում էր սառը եւ հաշվարկող։ Ով էր ուղարկել այս լուսանկարները։ Եվ ինչու այժմ, երբ Էլվինան վերջապես սկսել էր զգալ, որ նա կարող է շնչել ազատ։ Նա զանգահարեց Արմինեին, նախկին քարտուղարուհուն, ով օգնել էր նրան դատական գործում։ Արմինեն եկավ նույն օրը, նայեց լուսանկարներին եւ նրա դեմքը գունատվեց։ Աստված իմ, շշուկով ասաց նա։ Ես գիտեի, որ Գրիգորյանը չէր միայնակ, բայց ես երբեք չեմ տեսել ապացույց։ Այս մարդիկ։ Ես ճանաչում եմ նրանցից 2-ին։ Սա հաստ դեմքով տղամարդը Վահագն Սարգսյանն է։ Նա աշխատում էր ֆինանսների նախարարությունում, վերահսկում էր մշակութային ծրագրերի բյուջեները։ Իսկ սա ակնոցներով տղամարդը Լևոն Ավագյանն է։ Նա եղել է հեռուստառադիոհեռարձակման կոմիտեի փոխնախագահ։ Նրանք 2-ն էլ դեռ աշխատում են համակարգում, թեև այլ պաշտոններում։ Սարգսյանը այժմ խորհրդական է վարչապետի աշխատակազմում, իսկ Ավագյանը տնօրենում է մի խոշոր մասնավոր հեռուստաընկերություն։ Արմինեն դադարարեց, նայեց Էլվինային եւ ավելացրեց. Եթե այս լուսանկարները ճիշտ են, եթե այս մարդիկ իսկապես եղել են Գրիգորյանի համագործակիցները, ապա դուք պետք է շատ զգույշ լինեք։ Նրանք ունեն ավելի շատ իշխանություն, քան Գրիգորյանը երբևէ ունեցել է։ Եվ եթե նրանք իմանան, որ դուք ունեք այս լուսանկարները, նրանք կանեն ամեն ինչ, որպեսզի դրանք երբեք չհրապարակվեն։ Բայց Էլվինան արդեն որոշել էր։ Նա տարիներ շարունակ պայքարել էր ճշմարտության համար, եւ նա չէր կարող այժմ դադարել, երբ նա վերջապես ուներ ապացույց, որ սև ցուցակը չէր եղել մի մարդու գործը, այլ ամբողջ համակարգի։ Նա կապվեց այն անկախ լրագրողի հետ, ով հրապարակել էր նրա առաջին պատմությունը եւ ցույց տվեց լուսանկարները։ Լրագրողը Արման Գրիգորյանը, ոչ մի ազգակցական կապ չունեցող Արամ Գրիգորյանի հետ, ուսումնասիրեց լուսանկարները երկար ժամանակ, ապա ասաց. Էլվինա ջան, եթե մենք հրապարակենք սրանք, դա կլինի ավելի մեծ սկանդալ, քան ամեն ինչ, ինչ եղել է մինչ այժմ։ Բայց դուք պետք է հասկանաք, այս մարդիկ չեն լինի նման Գրիգորյանին։ Նրանք չեն մահանա հարմար պահին։ Նրանք կպայքարեն, կժխտեն, կհարձակվեն, եւ նրանք ունեն ռեսուրսներ, որոնք Գրիգորյանը երբեք չի ունեցել։ Էլվինան նայեց լրագրողի աչքերին եւ ասաց. Ես գիտեմ, բայց եթե ես չհրապարակեմ սրանք, եթե ես թաքցնեմ այս ճշմարտությունը, ապա ամեն ինչ, ինչ ես արել եմ, կլինի ընդունայն։ Որովհետեւ մարդիկ կմտածեն, որ խնդիրը լուծվել է, որ Գրիգորյանի մահով սև ցուցակը անհետացել է։ Բայց ճշմարտությունն այն է, որ համակարգը դեռ այնտեղ է, դեռ աշխատում է, դեռ ոչնչացնում է մարդկանց։ Արդյոք Էլվինան պատրաստ էր նոր պատերազմի, երբ նա արդեն այնքան հոգնած էր, երբ նա արդեն այնքան շատ բան էր կորցրել։
Արդյոք նրա ուժերը բավարար էին դիմակայելու այն մարդկանց, ովքեր վերահսկում էին ոչ միայն մշակույթը, այլ ամբողջ համակարգը։ Թե այս անգամ նա վերջապես կհանդիպի թշնամու, ով ավելի ուժեղ է, քան նա երբևէ պատկերացրել է։ 2008 թվականի ամռանը, երբ Արման լրագրողը պատրաստվում էր հրապարակել հոդվածը լուսանկարների մասին, Էլվինայի տանը սկսեցին տեղի ունենալ տարօրինակ իրադարձություններ, որոնք ավելի վախեցնող էին, քան ամեն ինչ, ինչ նա զգացել էր նախկինում։ Առաջին գիշեր նրա էլեկտրականությունը անջատվեց ոչ միայն նրա բնակարանում, այլ ամբողջ շենքում, բայց միայն 3 ժամով, հենց բավականաչափ երկար, որպեսզի նրա սառնարանում ապրանքները փչանան, բայց ոչ այնքան երկար, որ դա թվա լուրջ խափանում։ Երկրորդ գիշեր նրա ջրամատակարարումը կտրվեց, եւ երբ նա զանգահարեց ծառայությանը, նրան ասացին, որ տեխնիկական աշխատանքներ են իրականացվում, թեև ոչ մի հարևան չուներ նման խնդիր։ Երրորդ գիշեր նրա դուռը թակեցին ժամը 3-ին առավոտյան, բարձր, պնդող թակոց, որը արթնացրեց ամբողջ շենքը։ Բայց երբ Էլվինան վազեց դեպի դուռը եւ նայեց դռնակին, ոչ ոք չկար միջանցքում։ Միայն մի թերթիկ, որի վրա գրված էր «Դադարեցրու, մինչև ուշ չէ»։ Սրանք չէին բռնի սպառնալիքներ։ Սրանք էին հոգեբանական ճնշում, մեթոդիկ, հաշվարկված, նախագծված, կոտրելու նրա նյարդերը, ստիպելու նրան ապրել մշտական անհանգստության մեջ։ Բայց ամենավախենալին եկավ 4-րդ օրը։ Էլվինայի դուստրը, ով այժմ աշխատում էր մի փոքր գովազդային գործակալությունում, զանգահարեց մոր իր աշխատավայրից, ձայնը դողում էր վախից։ «Մայրիկ», ասաց նա, «ինձ հենց նոր կանչեցին տնօրենի գրասենյակ եւ ասացին, որ ես պետք է ընտրեմ, կամ ես հեռանում եմ աշխատանքից, կամ դու դադարեցնում ես քո հետաքննությունը։ Նրանք ասացին, որ նրանք ստացել են զանգ բարձրից, որ քո գործունեությունը վնասում է կարևոր մարդկանց, եւ որ եթե դու շարունակես, ապա ես կլինեմ առաջինը, ով կտուժի»։ Էլվինան զգաց, թե ինչպես է նրա սիրտը կանգ առնում։ Նրանք կրկին հարձակվում էին նրա երեխայի վրա, կրկին օգտագործում էին նրա ամենաթույլ կետը, նրա սերը իր դստեր նկատմամբ։ Նա ասաց իր դստերը. «Մի անհանգստացիր։ Ես կլուծեմ սա»։ Բայց երբ նա փակեց հեռախոսը, նա նստեց եւ սկսեց լալ։ Առաջին անգամ տարիներ շարունակ ոչ թե լուռ, այլ բարձրաձայն, ցավոտ, հուսահատ։ Ինչքան երկար նա կարող էր շարունակել այս պատերազմը, երբ ամեն անգամ, երբ նա մոտենում էր ճշմարտությանը, նրանք հարձակվում էին նրա սիրելիների վրա։ Ինչքան շատ նա պետք է զոհաբերեր, մինչև նա վերջապես կարողանար ասել «բավական է»։ Բայց ապա նա հիշեց այն նամակները, որոնք ստացել էր մարդկանցից, ովքեր շնորհակալություն էին հայտնում նրան համարձակության համար։ Նա հիշեց այն երիտասարդ աղջիկան, ով գրել էր նրան. «Ձեր պատմությունը տվեց ինձ ուժ, չենթարկվել, երբ ինձ ճնշում էին աշխատավայրում»։ Նա հիշեց այն տղամարդուն, ով գրել էր. «Շնորհակալություն, որ ցույց տվեցիք, որ հնարավոր է պայքարել համակարգի դեմ»։ Եվ նա հասկացավ, որ եթե նա այժմ դադարեցնի, եթե նա ենթարկվի այս սպառնալիքներին, ապա նա կդավաճանի բոլոր այդ մարդկանց, ովքեր հավատացել էին նրան, ովքեր հույս էին դրել նրա վրա։ Նա կանգնեց, սրբեց իր արցունքները եւ զանգահարեց Արման լրագրողին։ «Հրապարակիր հոդվածը», ասաց նա։ «Հրապարակիր այն վաղը, հրապարակիր այն այսօր, հրապարակիր այն հիմա։ Ես այլևս չեմ սպասի»։ Հոդվածը հրապարակրեց 2008 թվականի օգոստոսի 12-ին, ճիշտ կեսօրին, երբ ամբողջ քաղաքը դադար էր արել ճաշելու համար, երբ գրասենյակներում մարդիկ նստած էին իրենց համակարգիչների առջև եւ զննարկում էին նորությունները։ Վերնագիրը էր «Սև ցուցակի իսկական տերերը. ինչպես 5 մարդ վերահսկում էին հայկական մշակույթը 15 տարի»։ Հոդվածը ներառում էր լուսանկարները, Արմինեի վկայությունները, նոր հարցազրույցներ այլ նախկին պաշտոնյաների հետ, ովքեր համաձայնել էին խոսել անանուն պայմանով, եւ մանրամասն վերլուծություն այն մասին, թե ինչպես էր այս խումբը վերահսկում ֆինանսական հոսքերը, որոշում էր, թե ով կստանա ֆինանսավորում եւ ով ոչ, ստեղծում էր սև ցուցակներ ոչ միայն Էլվինայի, այլ տասնյակ այլ արտիստների համար։ Հոդվածը անվանում էր «Անուններ», ցույց էր տալիս կապերը, բացահայտում էր սխեման։ Եվ ամենակարևորը, այն ցույց էր տալիս, որ այս մարդիկ դեռ իշխանության մեջ էին, դեռ վերահսկում էին համակարգը։ Դեռ կարող էին ոչնչացնել ցանկացած մարդու, ով համարձակվում էր դիմադրել նրանց։ Արձագանքը եկավ անմիջապես։ Առաջին ժամում հոդվածը կարդացին 10,000 մարդ, երկրորդ ժամում 50,000, երրորդ ժամում 100,000։ Սոցիալական ցանցերը պայթեցին քննարկումներից, մեկնաբանություններից, բարկությունից։ Մարդիկ պահանջում էին հետաքննություն, պահանջում էին պատասխաններ, պահանջում էին, որ այս մարդիկ հեռացվեն իրենց պաշտոններից։
Բայց միևնույն ժամանակ սկսվեցին նաև հակահարձակումները։ Պաշտոնական լրատվամիջոցները, որոնք վերահսկվում էին այն մարդկանց կողմից, ովքեր անվանվել էին հոդվածում, սկսեցին հրապարակել հոդվածներ, որտեղ Էլվինային մեղադրում էին սուտ տարածելու մեջ, վիրավորանքի մեջ, փորձի մեջ, շանտաժի ենթարկել հարգարժան մարդկանց։ Վահագն Սարգսյանը տվեց հարցազրույց, որտեղ ժխտեց բոլոր մեղադրանքները, ասաց, որ լուսանկարները կեղծված են, որ Էլվինան հիվանդ կին է, ով չի կարող ընդունել իր կարիերայի ձախողումը։ Լևոն Ավագյանը հայտարարություն տվեց, որտեղ սպառնաց դատական հայց ներկայացնել Էլվինայի եւ Արման լրագրողի դեմ անարգանքի եւ բամբասանքի համար։ Բայց այս անգամ ինչ-որ բան այլ էր։ Այս անգամ մարդիկ չլռեցին, նրանք չվախեցան։ Նրանք շարունակեցին խոսել, շարունակեցին պահանջել, շարունակեցին ճնշել։ Քաղաքացիական հասարակության կազմակերպությունները սկսեցին հավաքել ստորագրություններ, պահանջելով անկախ հետաքննություն։ Ընդդիմադիր պատգամավորները սկսեցին հարցեր տալ խորհրդարանում, միջազգային լրատվամիջոցները սկսեցին հետաքրքրվել պատմությամբ։ Եվ դանդաղ, շատ դանդաղ, ճաքեր սկսեցին հեծին հայտնվել այն պատում, որը պաշտպանում էր Սարգսյանին եւ Ավագյանին։ Նրանց դաշնակիցները սկսեցին հեռանալ, նրանց պաշտպանները սկսեցին լռել, նրանց իշխանությունը սկսեց թուլանալ։ Արդյոք այս անգամ արդարությունը վերջապես կհաղթի, թե համակարգը կրկին կկարողանա պաշտպանել իր սեփականներին։ Արդյոք Էլվինայի տարիների պայքարը վերջապես կբերի իրական փոփոխություն, թե սա կլինի միայն ժամանակավոր հաղթանակ, որից հետո ամեն ինչ կվերադառնա հին ընթացքի։ 2009 թվականի գարնանը 8 ամիս անց հոդվածի հրապարակումից, երբ ձմեռային ցուրտը դանդաղ նահանջում էր եւ Երևանի փողոցներում սկսում էին ծաղկել ծառերը, տեղի ունեցավ ինչ-որ բան, որը շատերը համարում էին անհավանական։ Գլխավոր դատախազությունը, ճնշման տակ հանրային կարծիքի եւ միջազգային ուշադրության, հայտարարեց, որ սկսում է քրեական հետաքննություն Վահագն Սարգսյանի եւ Լևոն Ավագյանի, ինչպես նաեւ 3 այլ անձանց դեմ, կոռուպցիայի, իշխանության չարաշահման եւ կազմակերպված հանցագործության մեղադրանքներով։ Սա չէր լինելու պարզ ձևականություն, ինչպես շատերը վախենում էին։ Դատախազությունը նշանակեց հատուկ հետաքննող խումբ, որը ներառում էր երիտասարդ, բարեփոխումների կողմնակից դատախազներ, ովքեր ուզում էին ապացուցել, որ համակարգը կարող է փոխվել։ Նրանք սկսեցին հարցաքննել վկաներին, ուսումնասիրել փաստաթղթերը, հետևել ֆինանսական հետքերին։ Եվ դանդաղ, շատ դանդաղ, նրանք սկսեցին կառուցել գործը, որը ցույց էր տալիս, թե ինչպես էր այս խումբը տարիներ շարունակ շահագործել համակարգը իրենց անձնական շահերի համար։ Բայց Սարգսյանը եւ Ավագյանը չէին պատրաստվում հանձնվել առանց պայքարի։ Նրանք վարձեցին լավագույն փաստաբանների թիմը երկրում, սկսեցին սեփական հակահարձակումը լրատվամիջոցներում, փորձեցին վարկաբեկել վկաներին, ժխտել ապացույցները, ներկայացնել իրենց որպես քաղաքական հալածանքի զոհեր։ Նրանք օգտագործեցին իրենց կապերը, իրենց ազդեցությունը, իրենց փողը, փորձելով կանգնեցնել հետաքննությունը։ Եվ որոշ ժամանակ թվում էր, որ նրանք հաջողության կհասնեն։ Հետաքննությունը դանդաղեց, որոշ վկաներ փոխեցին իրենց վկայությունները, որոշ փաստաթղթեր անհետացան։ Էլվինան նստում էր իր տանը եւ դիտում էր այս ամենը մի զգացումով, որը խառնուրդ էր հույսի եւ հիասթափության։ Արդյոք նա կրկին կտեսնի, թե ինչպես է արդարությունը խլվում վերջին պահին, ինչպես է համակարգը պաշտպանում իր սեփականներին։ Բայց ապա տեղի ունեցավ ինչ-որ բան անսպասելի։ Մեկը, ով եղել էր այդ խմբի ներսում, ով տարիներ շարունակ մասնակցել էր նրանց սխեմաներին, որոշեց խոսել։ Նրա անունը էր Արթուր Մանուկյան, նախկին մշակույթի նախարարության ֆինանսական տնօրեն, ով աշխատել էր անմիջապես Գրիգորյանի ներքո։ Նա եկավ դատախազություն եւ առաջարկեց համագործակցել, փոխանակ իր վկայության դեմ մեղմացված պատժի։ Նա ասաց, որ նա տարիներ շարունակ լռել է վախենալով վրեժից, բայց այժմ նա տեսնում է, որ համակարգը փոխվում է, եւ նա ուզում է լինել այդ փոփոխության մասը, ոչ թե դրա խոչընդոտը։ Նա բերեց իր հետ տուփ լի փաստաթղթերով, պայմանագրեր, ֆինանսական հաշվետվություններ, էլեկտրոնային նամակներ, ձայնագրություններ։ Նա ցույց տվեց, թե ինչպես էր գումարը հոսում, ինչպես էին որոշումները կայացվում, ինչպես էր սև ցուցակը գործում։ Եվ ամենակարևորը, նա անվանեց անուններ, ամսաթվեր, գումարներ։ Նա տվեց ապացույցներ, որոնք անհերքելի էին, որոնք չէր հնարավոր ժխտել կամ վարկաբեկել։ Մանուկյանի վկայությունը փոխեց ամեն ինչ։ Դատախազությունը ուներ այն, ինչ անհրաժեշտ էր, ներքին վկա, ով կարող էր բացատրել համակարգը ներսից, ով կարող էր կապել բոլոր կետերը, ով կարող էր ապացուցել, որ սա չէր մեկ մարդու գործը, այլ կազմակերպված համակարգային կոռուպցիա։ 2009 թվականի աշնանը Սարգսյանը եւ Ավագյանը ձերբակալվեցին։
Նրանց տարան դատարան, որտեղ նրանք նստեցին մեղադրյալների տեղում, այլևս ոչ իշխանավոր պաշտոնյաներ, այլ պարզապես երկու տարեց տղամարդիկ, ովքեր փորձում էին պաշտպանել իրենց անցյալը։ Դատական գործընթացը տևեց 6 ամիս։ Էլվինան ներկա էր յուրաքանչյուր նիստում, նստած էր հանրության տեղերում, լուռ, արժանավայել, դիտելով, թե ինչպես է արդարությունը դանդաղ, բայց անխուսափելիորեն մոտենում։ Նա լսեց վկաների վկայությունները, տեսավ ապացույցները, հետևեց փաստաբանների վեճերին։ Եվ յուրաքանչյուր օր նա զգում էր, թե ինչպես է նրա ներսում ինչ-որ բան թեթևանում, կարծես տարիների ծանրությունը դանդաղ վերանում էր նրա ուսերից։ 2010 թվականի մարտի 20-ին դատարանը հրապարակեց իր վճիռը։ Վահագն Սարգսյանը մեղավոր ճանաչվեց կոռուպցիայի, իշխանության չարաշահման եւ կազմակերպված հանցագործության մեջ եւ դատապարտվեց 12 տարի ազատազրկման։ Լևոն Ավագյանը մեղավոր ճանաչվեց նույն մեղադրանքներով եւ դատապարտվեց 10 տարի ազատազրկման։ 3 այլ մեղադրյալներ ստացան ավելի կարճ ժամկետներ՝ 5-ից 7 տարի։ Դատարանը նաև պարտադրեց նրանց վերադարձնել բոլոր անօրինական եկամուտները, որոնք գնահատվեցին մի քանի միլիոն $։ Երբ դատավորը կարդաց վճիռը, դահլիճում ընկավ լռություն, ապա պայթեց ծափահարություններ։ Մարդիկ, ովքեր եկել էին դիտելու դատավարությունը, կանգնեցին եւ ծափահարեցին ոչ թե դատարանին, այլ արդարությանը, որը վերջապես հաղթել էր։ Էլվինան նստած էր իր տեղում եւ լաց էր լինում։ Ոչ թե ցավից, ոչ թե բարկությունից, այլ թեթևացումից, բավարարվածությունից, զգացումից, որ վերջապես 15 տարի անց նա ստացել էր այն, ինչի համար պայքարել էր։ Ոչ թե վրեժ, ոչ թե ատելություն, այլ ճանաչում, որ նա ճիշտ էր, որ նրա պայքարը արդարացի էր, որ համակարգը կարող է փոխվել, եթե մարդիկ համարձակվում են դիմադրել։ Նա նայեց Սարգսյանին եւ Ավագյանին, ովքեր տարվում էին դատարանից ոստիկանների կողմից, եւ զգաց ոչ թե հաղթանակի ուրախություն, այլ տխրություն։ Տխրություն այն մասին, որ այս ամենը պետք է տեղի ունենար, որ այս մարդիկ ընտրեցին օգտագործել իրենց իշխանությունը ոչնչացնելու համար, ոչ թե ստեղծելու։ Որ նրանք ընտրեցին վախը եւ ճնշումը, ոչ թե արվեստը եւ ստեղծագործությունը։ Դատարանից դուրս գալով Էլվինային շրջապատեցին լրագրողները, ովքեր ուզում էին իմանալ նրա զգացումները։ Նա կանգ առավ, նայեց տասնյակ տեսախցիկների եւ միկրոֆոնների եւ ասաց. «Ես չեմ զգում հաղթանակ, ես զգում եմ թեթևացում։ 15 տարի ես պայքարել եմ ոչ թե վրեժի համար, այլ ճշմարտության համար։ Եվ այսօր ճշմարտությունը ճանաչվեց։ Բայց այս հաղթանակը ոչ միայն իմն է, այն պատկանում է բոլոր այն մարդկանց, ովքեր տարիներ շարունակ տառապել են այս համակարգից, ովքեր լռել են վախից, ովքեր կորցրել են իրենց երազանքները, իրենց տաղանդները, իրենց ապագան։ Այս հաղթանակը նրանց համար։ Եվ ես հույս ունեմ, որ այսուհետև ոչ մի արտիստ, ոչ մի ստեղծագործ մարդ չի տառապի այն, ինչ ես տառապեցի։ Բայց արդյոք համակարգը իսկապես փոխվել էր։ Արդյոք Սարգսյանի եւ Ավագյանի դատապարտումը նշանակում էր, որ սև ցուցակները երբեք չեն վերադառնա։ Արդյոք Էլվինայի պայքարը իսկապես փոխել էր ինչ-որ բան, թե սա էր միայն մի հաղթանակ երկար պատերազմում, որը դեռ շարունակվելու էր։ 2011 թվականի գարնանը, 1 տարի անց դատավճռից, Էլվինա Մակարյանը կանգնած էր Հանրապետության հրապարակում, շրջապատված հարյուրավոր մարդկանցով, ովքեր եկել էին լսելու նրան։ Դա էր համերգ, անվճար, բաց երկնքի տակ, նվիրված բոլոր այն արտիստներին, ովքեր տարիներ շարունակ տառապել էին ճնշումներից։ Էլվինան երգեց իր հին երգերը, այն երգերը, որոնք մարդիկ սիրում էին տասնամյակներ շարունակ, բայց որոնք չէին հնչել հանրային տարածքում 15 տարի։ Նրա ձայնը, թեև ավելի տարեց, ավելի պոկված, դեռ ուներ այն ուժը, այն հույզը, այն անկեղծությունը, որը մի ժամանակ գրավել էր միլիոնավոր սրտերը։ Եվ երբ նա երգում էր, մարդիկ լաց էին լինում, ոչ թե տխրությունից, այլ ուրախությունից, թեթևացումից, զգացումից, որ ինչ-որ բան վերջապես վերադարձել է իր տեղը։ Համերգից հետո Էլվինան նստեց մի փոքր սրճարանում իր դստեր հետ, ով այժմ ամուսնացած էր եւ ուներ փոքրիկ դուստր, Էլվինայի թոռնուհին։ Դրանք խոսեցին կյանքի մասին, ապագայի մասին, հույսերի մասին։ Էլվինայի դուստրը հարցրեց. «Մայրիկ, արդյոք դու երբևէ զղջացել ես, որ չես ենթարկվել, որ պայքարել ես այդքան երկար»։ Էլվինան մտածեց մի պահ, ապա պատասխանեց. «Ոչ, ես կորցրի շատ բան, տարիներ, հնարավորություններ, հանգստություն, բայց ես չկորցրի ինձ։ Ես չկորցրի իմ արժանապատվությունը, իմ սկզբունքները, իմ հավատը, որ ճիշտը կհաղթի։ Եվ եթե ես ենթարկվեի, եթե ես լռեի, ապա ես կկորցնեի ամենակարևորը։ Ես կկորցնեի իմ հարգանքը,
իմ սեփական նկատմամբ։ Բայց պատմությունը չավարտվեց այնտեղ։ 2012 թվականին Էլվինան ստացավ հրավեր մասնակցելու միջազգային համաժողովի, որը նվիրված էր արտիստների իրավունքների պաշտպանությանը։ Նա ճանապարհորդեց Եվրոպա, պատմեց իր պատմությունը տասնյակ երկրների ներկայացուցիչներին, ոգեշնչեց նրանց իր համարձակությամբ, իր անկոտրումությամբ։ Նա դարձավ խորհրդանիշ, ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում։ Խորհրդանիշ այն մասին, որ հնարավոր է դիմադրել համակարգին, հնարավոր է պայքարել անարդարության դեմ, հնարավոր է հաղթել, եթե դու երբեք չես հրաժարվում։ 2017 թվականին, երբ Էլվինան արդեն 73 տարեկան էր, նա ստացավ պետական պարգև, ոչ թե իր երգերի համար, այլ իր քաղաքացիական դիրքորոշման համար, իր պայքարի համար, արդարության համար։ Պարգևաբաշխության ժամանակ նախագահը ասաց. «Էլվինա Մակարյանը ցույց տվեց մեզ, որ մի մարդ կարող է փոխել համակարգը, եթե այդ մարդը ունի համարձակություն, սկզբունքայնություն եւ անկոտրում հավատ արդարության նկատմամբ»։ Էլվինան ընդունեց պարգևը, բայց նրա խոսքում նա ասաց. «Այս պարգևը պատկանում է ոչ միայն ինձ, այլ բոլոր այն մարդկանց, ովքեր օգնեցին ինձ այս ճանապարհին. Արմինե Պետրոսյանին, ով համարձակվեց վկայել, Արման լրագրողին, ով համարձակվեց հրապարակել ճշմարտությունը, Արթուր Մանուկյանին, ով համարձակվեց խոսել համակարգի ներսից, եւ հազարավոր մարդկանց, ովքեր աջակցեցին ինձ նամակներով, ծափահարություններով, հավատով»։ Բայց ամենակարևոր պահը եկավ 2020 թվականին, երբ Հայաստանի խորհրդարանը ընդունեց նոր օրենք արտիստների իրավունքների պաշտպանության մասին, որը արգելում էր ցանկացած ձևի սև ցուցակներ, պարտադրում էր թափանցիկություն մշակութային ֆինանսավորման մեջ, ստեղծում էր անկախ հանձնաժողով, որը կվերահսկի, որ ոչ մի արտիստ չի տառապի այն, ինչ Էլվինան տառապեց։ Օրենքը անվանվեց Մակարյանի օրենք։ Երբ Էլվինային հրավիրեցին խորհրդարան օրենքի ստորագրման արարողությանը, նա կանգնեց այնտեղ, շրջապատված պատգամավորներով, լրագրողներով, իր ընտանիքով եւ զգաց, թե ինչպես է նրա կյանքի շրջանը փակվում։ Նա սկսել էր որպես երգչուհի, ով ուզում էր միայն երգել։ Նա դարձել էր զոհ համակարգի, որը փորձել էր ջնջել նրան։ Նա դարձել էր պայքարող, ով դիմադրել էր տարիներ շարունակ, եւ վերջապես նա դարձել էր խորհրդանիշ, ով փոխել էր օրենքները, փոխել էր համակարգը, փոխել էր մարդկանց գիտակցությունը։ Բայց մի հարց դեռ մնում էր անպատասխան. ով էր ուղարկել այն լուսանկարները Էլվինային 2008 թվականին, այն լուսանկարները, որոնք սկիզբ դրեցին վերջնական հետաքննությանը։ Էլվինան երբեք չիմացավ։ Նա ստացավ տասնյակ տեսություններ, ինչ-որ մեկը համակարգի ներսից, ով զղջաց իր արածների համար, ինչ-որ մեկը, ով ուներ անձնական վրեժ Սարգսյանի կամ Ավագյանի նկատմամբ, ինչ-որ մեկը, ով պարզապես ուզում էր, որ ճշմարտությունը բացահայտվի։ Բայց ճշգրիտ պատասխանը մնաց գաղտնիք։ Եվ գուցե դա ավելի լավ էր այդպես, որովհետև այդ գաղտնիքը հիշեցնում էր, որ նույնիսկ ամենամութ համակարգերում կան մարդիկ, ովքեր պահպանում են իրենց խիղճը, ովքեր համարձակվում են անել ճիշտը, նույնիսկ երբ դա վտանգավոր է։ 2021 թվականի աշնանը Էլվինա Մակարյանը նստած էր իր փոքր բնակարանում, որը այժմ լի էր պարգևներով, հուշանվերներով, լուսանկարներով, երջանիկ պահերից։ Նրա թոռնուհին արդեն 10 տարեկան նստած էր նրա կողքին եւ հարցրեց. «Տատիկ, պատմիր ինձ քո պատմությունը»։ Եվ Էլվինան սկսեց պատմել, ոչ թե որպես ողբերգություն, ոչ թե որպես հերոսական էպոս, այլ որպես պարզ ճշմարտություն այն մասին, թե ինչ է տեղի ունենում, երբ մարդը ընտրում է կանգնել իր սկզբունքների վրա, երբ մարդը ընտրում է չլռել, երբ մարդը ընտրում է պայքարել, նույնիսկ երբ ամբողջ աշխարհը դեմ է նրան։ Եվ երբ նա ավարտեց, նրա թոռնուհին նայեց նրան եւ ասաց. «Տատիկ, երբ ես մեծանամ, ես ուզում եմ լինել քո նման»։ Էլվինան գրկեց իր թոռնուհուն եւ զգաց, թե ինչպես է նրա սրտում տաքանում ինչ-որ բան։ Գուցե դա էր իսկական հաղթանակը, ոչ թե դատավճիռները, ոչ թե պարգևները, ոչ թե օրենքները, այլ այն, որ հաջորդ սերունդը սովորեց դասը, որ հնարավոր է ապրել արժանապատվությամբ, հնարավոր է պայքարել անարդարության դեմ, հնարավոր է փոխել աշխարհը, եթե դու համարձակվում ես փորձել։ Բարեկամներ, ինչպես եք վերաբերվում Էլվինա Մակարյանին։ Արդյոք նա եղել է համակարգի զոհ, թե իր սեփական համարձակության հերոս։ Արդյոք նրա պայքարը փոխեց ինչ-որ բան, թե սև ցուցակները դեռ գոյություն ունեն։ Միայն այլ ձևերով։ Գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում։ Մեզ համար կարևոր է իմանալ, թե արդյոք ձեր քաղաքում հիշում են նման պատմություններ։ Արդյոք դուք հանդիպել եք նման անարդարության։ Սեղմեք հավանել կոճակը, եթե հավատում եք, որ ճշմարտությունը պետք է միշտ բացահայտվի, եւ բաժանորդագրվեք մեր ալիքին, որպեսզի իմանաք ավելի շատ պատմություններ այն մարդկանց մասին, ովքեր համարձակվեցին դիմադրել համակարգին։
Մենք շարունակելու ենք պատմել այն ճշմարտությունները, որոնք ուրիշները վախենում են հրապարակել։